Ուղիղ եթերում ենք։ Հա, Դավիթ, լսում ես ինձ։ Այո։ Ընտիրա, ես էլ քեզ եմ լսում։ Բարևներ, շնորհավոր մի անգամ էլ։ Ողջույն բոլոր մեր հետևորդներին, ընկերներին, Դավջան, շնորհավորում եմ քեզ էլ, մեզ էլ բոլորիս էլ։ Սպասենք մի քիչ մեր ընկերները ավելանան, հա։ Այո, Ուղիղ եթերում 4 հոգի են նայում, 7։ հիմա կավելանան։ Սա խմբում կիսվեմ։ Ժողովուրդ, եթե լավ չի նկարը կամ ձայնը, խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, որ լսենք ամեն ինչ։ Так. Всё хорошо. Լավ է։ Ինչ մի կես րոպե սպասենք, հա։ Հա, այս խմբերում կիսվեմ, տիրում էլ երևի չէ, կիսվեմ։ Անպայման։ Միանգամից։ Բարև ձեզ Տիկին Ռշտունի, շնորհակալություն, որ մեծ հետ եք։ Բոլորին ողջույն եւ շնորհավոր բոլորին։ Որ Դավիթը, Տիկին Ռշտունի։ Երկուս էլ Դավիթ ենք։ Ինչ եղավ, ինչ են հարցնում։ Հարցնում են Դավիթն ով է, քեզ Տիկին Ռշտունին չի ճանաչում։ Տիկին Ռշտունի Դավիթը ոնց որ ընկեր ենք Դավիթը Facebook-ում։ հայագիտական կենտրոն տիրի ղեկավարն է։ Ու քննարկենք շատ հետաքրքիր թեմա, որոշեցինք, որ հանրության էլ հետաքրքիր կլինի համ մասնակցել քննարկմանը, համ լսել, հա, ինչ-որ բանով կիսվել կամ միգուցե ինչ-որ հետաքրքիր նոր բան իմանալ մեր եթերից։ Կարող ենք սկսել, Դավիթ ջան, եւս մի անգամ բոլորին ողջունում եմ, սիրելի ընկերներ, կխոսենք այսօր պարտադիր հայերեն, Դավիթի հետ որոշումն ենք կայացրել, բոլորիդ շնորհավորում եմ, իմ ամենասիրելի, երևի ոչ թե ամենասիրելի տոներից, այլ ամենասիրելի իմ տոնն է այսօր, Հայաստանի առաջին հանրապետության օրը, շնորհավորում եմ բոլորիդ, Դավիթ, քեզ էլ եմ շնորհավորում ու ողջունում։ Շնորհավոր, դե ես գիշերը 12-ից եմ շնորհավորում արդեն բոլորին։ Իրոք իմ համար էլ մեծագույն տոներից մեկն է, ես ոնց որ զգում եմ, ոնց որ ես տանն եմ ասում եմ իմ մոտ նենց տպավորություն է, որ իմ ծնունդն է այսօր, այս հենց զգացողություն է, սպասում եմ շնորհավորանքներ, բան, ճիշտ է, տենց այդքան երևի լայնածավալ մեծ տարածում չունի ժողովրդի մեջ, որովհետև ի տարբերություն ուրիշ օրերի այսօր այդքան չեն շնորհավորում, բայց ամեն դեպքում ես այդպես եմ զգում։ Թեմայի, ինչպես երևի արդեն կարտացիք, մեր բանի եթերի թեման մայիսի 28-ի խորհուրդն է հայ ազգի պատմության, հայկական պետականության վերածննդի մեջ գործում ու ամեն դեպքում կարծում եմ Դավիթ թեման ոչ միայն կոնկրետ մայիսի 28-ի կոնկրետ օրվա մասին կլինի խոսքը, հա, օրը որպես պատճառ, բայց երևի կխոսենք եւ մինչեւ մայիսի 28-ը, մինչեւ 18 թվականի
իրադարձությունների մասին եւ 18 թվականից հետո կատարված իրադարձությունների մասին չեմ թաքցնում մեր հայոց պատմության մեջ, հայ ազգի պատմության մեջ ինձ ամենահետաքրքրող երևի դրվագն է 20-րդ դարի սկիզբը, նամանավանդ Հայաստանի առաջին հանրապետության վերածննդի պահը, ահագին հենց մանավանդ վերջին ժամանակներ հետաքրքրվել եմ պատմությունը, որտեղ իրոք շատ հետաքրքիր փաստեր, շատ բան կա սովորելու, շատ հետաքրքիր ժամանակաշրջան է եղել եւ մեր հայ մտավորականության, հայ քաղաքական գործիչների ընդհանրապես պետականաշինության գործում։ Սկսենք դա ինչի հենց մայիսի 28-ը եւ ինչի համընկավ Սարդարապատի պատերազմը, հա, Սարդարապատի իրադարձությունները, ինչ կապ ուներ դա հռչակագրի հետ եւ ընդհանրապես առաջին հանրապետության կայացման գործում։ Դավջան, դե պես ու մեր բոլոր ունկնդիրներին էլ ասենք, եթե մենք սկսում ենք միանգամից Սարդարապատից սկսենք, եթե չէ կարող ենք մոտ 1 րոպե փոքրիկ այսպես խոսել նրա մասին, թե ինչ իրադարձություններ պատմական տեղի ունեցան, որոնք որ քայլ առ քայլ մոտեցնում էին մեզ մեր առաջին հանրապետության հռչակմանը։ Երևի այդպես չէ, ավելի լավ կլինի մի փոքր անդրադարձ։ Խնդիր չկա։ Մենք գիտենք, որ Հայաստանը, հայ ժողովուրդը ընդհանրապես համահայկական աշխարհում, այսինքն թե արևելյան, թե արևմտյան Հայաստանում գերված կարգավիճակում էին դարեր շարունակ ու մենք գիտենք, որ գնալով արդեն 1800-ականների երկրորդ կեսից ավելի էին ուժեղանում ճնշումները, իսկ հայկական ուրեմն իրականության մեջ ավելի շատանում էր այդ ազգային միտքը, այն մարդիկ, ովքեր որ ամեն քաղաքում, ամեն մեծ կենտրոնում կային ինչ-որ մտավորականներ, ովքեր այդ հայկականը, հայոց լեզուն, գրականությունը, պատմությունը մատուցում էին, մշակույթը ինչ-որ չափով ու ես անցյալ տարվա հենց ձեր Մոսկվայի հայկական թանգարանի հենց դասախոսությունների սենյակում հենց այս թեմայով դաս էի կարդում ու շեշտեցի հենց 1862 թվականի Զեյթունի ինքնապաշտպանությունը, որ սկիզբ առավ ընդամենը այսպես պատմողները հիշում են, որ բանաստեղծ Մկրտիչ Փեշիկտաշլյանի բանաստեղծություններից ոգեշնչված զենք են վերցրել, այսինքն դա մեկ փաստ ենք, հետո գնացին շատ տարբեր այդպիսի ապստամբություններ, ինքնապաշտպանություններ, որոնց շատ չենք անդրադառնա ու հետո եղավ Աբդուլհամիդի օրոք ջարդերը, այսինքն առաջին ցեղասպանությունը 1896-97 թվականների, 95 այսպես մինչև 6-7, որի ընթացքում ձևավորվեց հիմնականում նաև մեր այդ Լատինական Ամերիկայի սփյուռքը, Հյուսիսային Ամերիկայի, այսինքն հայերը փախնում էին իրենց հայրենիքից։ Հետո ուրեմն սկսվեց, հետո շարունակվեցին կրկին ուրեմն հայկական ազգային կուսակցությունները հիմնադրվեցին, այսինքն ստեղծվեց մի հարմար այսպես տարածք, հա, այսպես փոխաբերական իմաստով ասած, որտեղ որ կարող էին գործել ազգային տրամադրված երիտասարդները եւ ավելի հասուն փորձառու գործիչները, այսինքն սկզբից ստեղծվել էր արմենականները, այնտեղ մեծ դեր ունեին Ղրիմյան Հայրիկը, Մկրտիչ Պորտուգալյանը, շատ ուրիշ ազգային դեմքեր, հետո Դաշնակցությունը, Հնչակյան, Ռամկավար Ազատական ու այսպես շարունակվում էր այդ շղթան, ֆիդայական շարժումն էր թափ առնում, այդ ամեն ինչը միատեղվում էր, հետո եղավ Թուրքիայում ուրեմն հեղափոխությունը ու նաև շեշտենք, որ Ռուսա-Հայաստանի մեջ էլ կար խնդիրներ, մենք գիտենք Էջմիածնի այդ կալվածքների, Թալանը եւ այլն, ու այսինքն ընդհանրապես ամբողջ հայության մեջ անընդհատ հասունանում էր, որ կամ պետք է ունենանք պետություն, կամ այս կոչնչացնեն, ու այդ ընթացքում տեղի է ունենում 14-ից արդեն եւ շարունակաբար 15 թվին ցեղասպանությունը, ինչի հետևանքով մենք գիտենք ինչեր են կորցրել, այսօր դրա մասին էլ չենք խոսի շատ ու ստացվում է, որ
Արդեն այդ ամեն ինչից հետո մնում էր միակ տարբերակ միավորվել բոլոր ազգային ուժերով ու ստեղծել պետություն։ Այդ ընթացքում բնականաբար մեզ խոչընդոտում էին այս ռուսական Հայաստանի, այսպես ասած, տարածքում, որը մեր այսօրվա Հայաստանն է մի մասամբ տեղի ունեցավ ամբողջ տարածքով այդ հավաքում էր թափը հեղափոխությունը սովետական բոլշևիկյան, իսկ այն մի կողմում երիտ թուրքերը ոչնչացրել էին հայերին, գալիս էր եւ շուտով այնտեղ էլ պետք է մի նոր հեղափոխություն լիներ Աթաթուրքի, այսինքն ընդհանուր ամեն տեղ ներքին, այսպես քաղաքացիական պատերազմական իրավիճակում մենք հնարավորություն էինք տեսնում արդեն անկախ պետություն ստեղծելու համար, թեև դա շատ քիչ մարդիկ էին գիտակցում։ Ու մայիսյան արդեն այդ երկրորդ կեսին, որ տեղի ունեցան ճակատամարտերը, որտեղ մի քանի տեղ մենք ձախողեցինք, մի քանի տեղ ձախողեցինք հերոսաբար, հետո Դավիթ, այս պահից, հա, այդ որ սկսում է այդ ազատագրական, հա, շարժումները Արևելյան Հայաստանի տարածքում, երևի այդ մասից ավելի փորձենք մանրամասն, որ ընդհանուր պատկերացում լինի, այսինքն ովքեր են մեր հարևանները, ինչ սահմաններում էր այդ ամբողջը տեղի ունենում, ովքեր են մասնակցում, այդ որտեղից էին հայտնվել սպաները, զինվորականները, զինամթերքը, որ ֆրոնտերով էր այդ ամեն ինչը տեղի ունենում, որտեղ շատ հետաքրքիր ու շատ քիչ ներկայացված դրվագներ են։ Դե հա, չէ, իրականում սենց ասեմ, պետք է աշխատենք բոլոր թեմաներին անդրադառնանք հնարավորս հակիրճ, որովհետև մենք թեման տանելու ենք մինչև այսօրվա Հայաստանը, ու եթե շատ մանրանանք, ես կարծում եմ մի քանի ժամանոց եթեր կստացվի։ Մի քանի բառով որ ասենք, մի մասը զինվորականության Արևելյան Հայաստանի, դա ռուսական ցարական բանակի պատրաստած զինվորներն էին, իսկ մի մասը ֆիդայական շարժումից եկած Արևմտյան Հայաստանի տարածքից, այսինքն մենք այսինքն կապը արդեն կար, պահպանում էին իրար հետ, ու համ այս կողմի զինված տղաները գնում էին այնտեղ օգնում էին, ասենք, Արևմտյան Հայաստանի եւ Արևելյան Հայաստանի այս հատվածի, այսինքն այն հատվածը, որը հիմա գերված է թուրքերի կողմից, բայց Արևելյան Հայաստան է։ Այդտեղ ու այնտեղից էլ գալիս էին օգնում էին այստեղ, որովհետև դա այսպես մի հետաքրքիր բալանսավորված պայքար էր, ոչ այնքան էլ վատ կազմակերպած կարելի ասել։ Ինչ մնում է ճակատամարտերին, դե ես այսօր հոդված եմ հրապարակել, այսինքն իմ հոդվածը հրապարակվել է Առավոտ օրաթերթում, կայքում է հրապարակվել, վաղը պետք է հրապարակվի արդեն թերթում, այսինքն մեր հայ ունկնդիրները կարող են վաղը թերթը գնել, կարդալ հոդվածը, նվիրված է ուրեմն Գևորգ 5-րդ կաթողիկոսի, ու հոդվածը հիմա այս ամբողջական անունը կարդամ, Գևորգ Ե կաթողիկոսի ոգին եւ մայիսի 28-ի խորհուրդը մեր ազգի կյանքում։ Այսինքն հիմա որպեսզի պատկերացնենք ինչ էր տեղի ունենում այդ մայիսյան օրերին։ Թուրքերը անընդհատ առաջանում էին եւ խնդիր կար մեր զինվորները ֆիդայական պայքարի ահագին մարտեր էին ձախողել, եկել հասել էին արդեն թուրքերը Էջմիածնի մատույցներին։ Մի կողմից, այսինքն հասնում էին, պետք է հասնեին, բայց դեռ չէին հասել։ Դա գալիս էր Սարդարապատի այդ դաշտի տարածքը, մյուս կողմից էլ Ապարանի։ Ու երբ որ մեր ազգային գործիչները մտածում են, որ ավելի ճիշտ կլինի Էջմիածնից քաշվել դեպի Երևան, այնտեղից Սևան, այնտեղ կազմակերպել ամբողջ ինքնապաշտպանությունը, Գևորգ կաթողիկոսը, Գևորգ 5-րդ կաթողիկոսը, նա ասում է Արամ Մանուկյանին, ասում է, որ եթե դուք չեք կարող պաշտպանել Սուրբ Էջմիածինը, մենք այստեղ հոգևորականներով ոտքի կհանենք եղած ժողովրդին, կկազմակերպենք ինքնապաշտպանություն, կկռվենք եւ եթե պետք լինի կնահատակվենք Էջմիածնի պատերի տակ։ Այս խոսքերը մեծ ազդեցություն են շատ ունենում մեր ազգային գործիչների վրա։ Նրանք որոշում են, որ եթե Սրբազանը վճռել է, որ պետք է մնա եւ կռվի, իրենք ինչ իրավունք ունեն նահանջի,
Այդ օրը հնչեցնում են բոլոր զանգերը էջմիածնում եւ ընդհանուր ազգային մի այսպիսի միասնական որոշում է լինում այդ գլխավոր այրերի, որ կազմակերպվել եւ պաշտպանվել։ Սկզբից դժվար է պատկերացնելը լինում այդ հակամարտությունը մոտ 20,000-ը մոտ 100,000-ի դեմ, դե զենքի տարբերություն ամեն ինչի, այնտեղ արդեն ուրիշ որակի բանակ էր զինվածության, սպառազինության ամեն ինչի առումով։ Եվ հետաքրքիր մի փաստ էլ ասեմ, հիմա այսպես ասենք, հա, Դավ ջան, առաջարկում եմ, ես գիտեմ դու դրա սիրահար ես, կներեք որ շեղում ենք անում միակ, այսօրվա խոսակցությունը անենք մի փոքր ոչ այդքան պատմական փաստացի, այ ավելի փաստերից բացի նաև ինչ-որ գաղափարական բաներ, հա, տանք, օրինակ տեսեք մի հետաքրքիր փաստ, որ սրա մասին քիչ է խոսվում, կա նյութեր համացանցում, բայց քիչ են ասում, այսօր էլ հոդվածներում շատ քիչ կա, որ այդ օրերին, որ Արամ Մանուկյանը, Դրոն մնացածը այնտեղ էին եկել արդեն Թովմաս Նազարբեկովը, Սիլիկյանը, Մովսես եւ այլով, ուրեմն Բեկ-Փիրունյան եղբայրները, մի այսպիսի հետաքրքիր բան է տեղի ունենում, որ նրանք գալիս են եւ Սրբազանին կաթողիկոսին ասում են, որ այո, մենք վճռել ենք պայքարել, մնում ենք այստեղ, չենք նահանջում եւ իրենց զինվորական շտաբը բացում են Գևորգյան ճեմարանի մեջ։ Այսպիսի հետաքրքիր փաստ կա, ես ուրեմն երբ որ գնում եմ, հնարավորություն է լինում, այսպես մտնում եմ ճեմարան, դժվար է մի փոքր, բայց հոգևորականներին խնդրելով եւ այլն դա հնարավոր է անել, ու հերթական շրջայցներից մեկի ժամանակ դե անցնում ենք, բարձրանում ենք վերևի հարկ բան, ասում եմ իսկ ստեղ չկա ոչ մի, ասենք մի պատմական հուշատախտակ, ինչ-որ մի բան, որը վկայում է, որ այստեղ եղել է Սարդարապատի ճակատամարտից առաջ շտաբը հրամանատարության։ Ասում եմ, չէ, տենց բան չկա։ Ասում եմ, ստեղով Արամ Մանուկյանն է քայլել եւ այլն, չհաշված են մեր մտավորականները, նաեւ մեր զինվորականությունը, պետական այրերը այդ օրերին այդտեղ են եղել։ Հաստորեն չկար ու պետքա դրանպես բաներին ուշադրություն դարձնել, կարելի է դնել։ Հիմա ուղղակի պատմեցի, որ այդպիսի հետաքրքիր փաստ կա, որ Գևորգյան ճեմարանը, որը այդքան տարիներ, տասնամյակներ կրթել է սերունդներ, այդ օրերին եղել է շտաբը։ Հետո դե արդեն հոգևորականներն էլ են ոտքի ելնում, ընդհանուր բոլորը զինվում են, տեղի է ունենում սկզբից Բաշ-Ապարանի եւ միաժամանակ այլ ասել Սարդարապատի կռիվները, երկու տեղում էլ մենք հաջողում ենք, պատմական առանձին այսպիսի դրվածքներ, որտեղ քանի զոհ եղավ, որտեղ ինչ առավելություն եւ այլն, դա կարելի է համացանցում էլ գտնել նայել, որպեսզի մենք այսպես չծավալվենք երկար։ Ու արդեն եղավ մի իրավիճակ, որ մենք հաղթել ենք, մենք մեր հողի տերն ենք, բայց մեզ ոչ մեկ աշխարհում չի ճանաչում, եւ պետք է ինչ-որ մեկը կամ ինչ-որ մի ուժ, ով կոպիտ ասած տեր կկանգներ հայկական հողին, հայ ժողովրդին, հայ հողի վրա, դա եղավ Արամ Մանուկյանը, ով ում համարում ենք մենք տեղին համարում ենք հայկական պետականության առաջի հանրապետության հիմնադիրը, եւ իհարկե մեր ազգային խորհուրդը, մեր դեմքերը գտնվում էին Թիֆլիսում, հետո արդեն նրանց էլ ոչինչ չէր մնում, քան վերադառնալ, գալ հայրենիք եւ տեր կանգնել մեր արդեն հայրենիքին, մեր պետականությանը, այդպես։ Շատ են խոսում այն մասին, որ նույնիսկ Արամ Մանուկյանը ցենց հա շատ կոպիտ ձևի ստիպելով Թիֆլիսի խորհրդին, Թիֆլիսում գտնվող հայկական խորհրդին ստիպել է, որ վերադառնան Երևան, ոնց ասեցիր, տեր կանգնեն երկրին, որովհետև այդ ժամանակ իրոք երևի միակ ուժն էր կազմակերպված կուսակցականները, ովքեր այն ժամանակ Կովկասի մայրաքաղաք Թիֆլիսում ծավալում են ահագին տես քաղաքական գործունեություն, ու միակ մեր պատրաստի քաղաքական գործիչներն էին, լավ թե վատ, բայց միակ այդ ժամանակ քաղաքական գործիչներ, ովքեր այդ ֆիդայնական շարժումը կարող են վերածել արդեն պետական շինության։ Իրոք եղել են, ասենք, տենց պահեր, որ նույնիսկ մեր Թիֆլիսի մտավորականությունը
այնքան էլ չէր ուզում այդ ուղղությամբ գնալ, նույնիսկ կային խոսակցություն, որ մինչև վերջին պահը սպասել են, երբ Վրաստանը հայտարարեց հռչակագիրը անկախության հետո նոր ստիպված իրենք հայտարարեցին հռչակագիրը նոր վերադարձան Երևան։ Հա, ես էլ ավելացնեմ մենակ մի բան, ամեն ինչ շատ լավ էր ասված, միակ բանը, որ կարող եմ ավելացնել, որ գործիչներից շատերը շատ ազգասեր ու ոնց ասեմ, կրթված անձնավորություններ էին։ Նաև ազգային այդ ազատագրական պայքարում շատերը կոպված էին գաղափարախոսության տեսակետից բան, բայց խնդիրը որն էր, որ նրանք այսպես ազատության համար պայքարողներ էին, այսինքն իրավունքների, հայ ժողովրդի իրավունքների, հայ ժողովրդի բռնաճնշումների դեմ պայքարած։ Նրանք այն գիտակցությունը հայկական պետություն, անկախ երկիր, միջազգային հարաբերությունների ենթակա, այդ բանը պարզապես չկար, ժողովուրդը պատրաստ չէր, ազգային գործիչները իրենք լավ պատրաստ չէին, որ ժողովրդին դրան պատրաստեին։ Ես սա ինչու եմ ասում, սա հիշենք, որովհետև երբ որ մենք արդեն մոտենանք մեր այսօրվա 91 թվականի Հայաստանին, մենք այս պատրաստելու պահով կրկին խոսելու ենք։ Դրա համար մենք փաստում ենք, որ նրանք ոչ թե վատն էին կամ ինչ-որ բան, պարզապես նրանք չէին պատկերացնում դա ինչ է, չունեին այդ փարոսը։ Վերջին պետականությունը հայկական դա Կիլիկյան Հայաստանն էր, որը ինչ-որ թագավորություններ ագին հերու Արարատյան դաշտից, որտեղ ստեղծվում էր այսօր 18 թվականի հանրապետությունը։ Դա մեկ, երկրորդն էլ 1720-ականների Դավիթ Բեկի աշխարհի կողմից ընդունված հայկական այդ սյունյաց պետություններ, որը որ դե ֆակտո հայկական պետականություն էր մի քանի տարի, բայց դա աշխարհում ոչ ոք չէր ընդունել եւ դա որպես հայկական պետականության վերականգնում մենք չենք նշում պատմական կարևորագույն փաստաթղթերում։ Դրա համար ինչու էր տարբերվում առաջին հանրապետությունը ու թվարկած Կիլիկյան թե Դավիթ Բեկինը։ Չէ, դե Կիլիկյանը բարձ է, ասենք Կիլիկյան դա աշխարհի կողմից ընդունված երկիր էր, որի հետ գերհզոր տերությունները իսկ նույն Դավիթ Բեկի, ասենք Սյունյաց ինչպես էր, հա, թագավորություն, թե Սյունյաց երկիրը, այսինքն այդ ազատագրված Արևելյան Հայաստանի հարավային տարածքներ ազատագրած, ղեկավարություն ունեցող, նախարարներ ունեցող, այսինքն ինքը համապատասխանում էր պետության բոլոր բաներին, պարամետրերին, աշխարհի կողմից ճանաչված չէր, համարյա թե ինչպես է Հայաստանի առաջին հանրապետությունը, նույնիսկ ժամանակ չեղավ որ Դե բայց տես, օրինակ Դավիթ Բեկի հետ եթե տարբերություն տանենք, այնտեղ մենք չունեինք, ասենք ինչ-որ ներկայացուցչություններ, ոչ մի բան, իսկ առաջին հանրապետությունը, սա էլ ասեմ կարևոր բան մեր ունկնդիրները շատերը չգիտեն, մենք նույնիսկ Թուրքիայում ունեինք դեսպանատուն։ Եվ առաջին երկիրն էր, որ ճանաչեց Հայաստանի առաջին երկիրն էր, որ ճանաչեց ու մենք 1918 թվից հետո, այդ մայիսի 28-ից հետո Թուրքիայում միջև խորհրդայնացումը ունեցել ենք դեսպանություն, պատկերացնում եք ինչ ճանապարհի վրա ենք մենք, ճիշտ է գաղթականություն կար, սով էր, երկիրը ահավոր վիճակում էր, բայց ես կարծում եմ, որ մենք եթե ճիշտ գնայինք առաջ եւ չլիներ այդ ուրեմն Հայաստանի սովետականացումը, հնարավոր է մենք հասնեինք հենց այդ ժամանակ ցեղասպանության ճանաչման եւ մասամբ ինչ որտեղ հետևանքների վերացման, բայց դա արդեն այսպես առանձին հայկական հարցի մեջ պետք է քննարկել, դրա համար այսօր մնանք մայիսի Քան դեռ առաջ չենք անցել, ինչու Թուրքիան ճանաչեց, այսինքն երկու հակ Թուրքիան կամ թույլ էր ու պետք էր կասեցնել հետագա կոնֆլիկտը Հայաստանի հետ, կամ ավելի հեռանկարային քաղաքականություններ Թուրքիան վարում եւ առաջինը ճանաչեց, ինչի հետ է դա կապված, Բաթումի պայմանագիր Ես կարծում եմ նրա հետ էր կապված, որ այնտեղ էլ իրանք առաջինը թույլ էին, որովհետև այնտեղ ուրեմն այնտեղ էլ համարյա նույն վիճակն էր տիրում, որը որ տիրում էր մեր այս Հայաստանում, արևելյան տարածքում, այսինքն Ռուսա-Հայաստանում, էլի ուրեմն այդ հեղափոխական իրավիճակ եւ այլն չմոռանանք, որ
ուրեմն թուրքերին փոխարինելու էին գալիս արդեն հանրապետականները Թուրքիայի ու Աթաթուրքը դատում էր Թալիաթենց ցեղասպանություն անելու համար եւ մահապատժի էր դատապարտում այսինքն ստեղ նաեւ սիմվոլիկ խնդիր կար որ երբ որ նրանք հայերի հետ լավ էին լինում դա գցում էր եւս մեկ անգամ թուրքերի հեղինակությունը ընդհանրապես Թուրքիայի տարածքում այսինքն դա նրանց ուղղակի պետք էր այդքան բան Համ թույլ էին, համ էլ էդի քաղաքական քայլել էր ու իրենց այդ պայն ձեռ էր տալիս, որպեսզի պրծնեն այդ խնդրից, էլի, որտեղ հիմա իրանք հզորանում են, բայց այդ հայկական հարցի, հայոց ցեղասպանության այդ սուրը իրենց վզին ոնց որ անընդհատ կախված լինի։ Մի կարճ հարց է, որ տարածքներում ճանաչեց Հայաստանի Հանրապետությունը Թուրքիան, այսինքն առաջին հանրապետությունը որ սահմաններում էր։ Որ պայմանագրով Անկախացումը մայիսի 28-ից հետո մենք որ սահմաններում ենք հայտարարել անկախություն, իհարկե դա ավելի մեծ էր, քան այն տարածքները, որ ճանաչեց Թուրքիան։ Որ սահմաններում էր Թուրքիան։ Կարսը, Արդահանը, այդ Սուրմալուի շրջանը, այդ ամեն ինչը մերն էր, իրենք ճանաչում էին, բայց հետո իրենք էլի հարցակվեցին, արդեն եկան Կարսի մատույցներ, խախտելով այդ պայմանագրերը, ու արդեն մենք դե Կարսի անկումը մենք բոլորս գիտենք Այսինքն իրենք իրենց պայմանագրից շատ շուտ հրաժարվեցին ուղղակի ու հարձակվեցին իմանալով որ արդեն ուրեմն նաև հայկական Հայաստանը հայ ժողովուրդը խնդիր ունի արդեն սովետականացման հետ այդպես Դա ինչի 18 թվականին ստացվեց այն ինչը օրինակ չէր ստացվում մի քանի տարի առաջ նույն Զեյթունում, Վանում, նույն Արամ Մանուկյանն էր Ճիշտ ասած Ավելի երևի հա ավելի կարևոր էր այդ պահին, որովհետև դրանից հետո լուրջ ողբերգական բաներ իրադարձություններ կատարվեցին անկումից հետո, նույնիսկ եղավ Վանի հանրապետություն, հա կարելի ասել Վանի ու ինչի այդ ժամանակ չստացվեց, ու ինչ փոխվեց հայության մեջ, հայ ազգի մեջ, որ նույնը ստացվեց ավելի վատ պայմաններում 18 թվականին ու 18-ից հետո։ Դե, այսպես ասեմ, տարբեր բաների մասին կարող ենք խոսել, բայց առաջինը այդ ավարտական փուլը։ Այսինքն համաշխարհային պատերազմից հետո ուղղակի տեղի էր ունենում ինչ-որ քարտեզների տեղաբաշխում եւ այլն, սահմանների վերագծում ու այդ ընթացքում նաև ամեն տեղ թե Թուրքիայում էր անհանգիստ իրավիճակ, թե անհանգիստ իրավիճակ էր Ռուսաստանում, որտեղ պարզ չէր դա ցարական Ռուսաստան է հələ որ թե արդեն ուրեմն Կարմիր Ռուսաստան է, նրանք իրար մեջ էլ կռվում էին, ստացվում է որ ինչ որ բոլորը զբաղված էին իրենց գործերով ու մեր տարածքում ինչ որ պահ կար, որ բոլորը ուզում էին ինչ որ մեզ էլ պահեին իրենց մոտ, բայց մենք էլ լավ կազմակերպված էինք ու անընդհատ մեզ չէին կարողանում պահել։ Մենք հա ոնց որ տակից դուրս էին գալիս, ասես կոպիտ ձևով ասեմ, կարծում եմ դրանից է կախված։ Իսկ մնացած բաները կարելի է շատ հռետորական ասել, դե մենք թույլ էինք, չէինք կարող միասնական լինել եւ այլն, այդ ամեն ինչը ճիշտ է, բայց լավ կլիներ մինչև 15 թիվը մենք դա հաջողենք, բայց եթե չենք արել, գոնե 18-ին արեցինք, որովհետև եթե 18-ին չանեինք եւ Սովետ միություն մտնեինք որպես ուղակի վարչական միավոր, այլ ոչ որպես հայկական որպես հա Հայաստանի խորհրդային հանրապետություն, այդ ժամանակ արդեն մենք այսօրվա անկախ Հայաստանի ոչ մի նախադրյալներ չէինք ունենա։ Այսինքն ավելի լավ էր ուշ, քան երբեք, եթե մի քիչ էլ ուշացնեինք, մենք խնդիր կունենայինք ընդհանրապես պետականության հետ եւս մի առնվազն 100 տարով։ Մինչև սովետի փլուզումը եւ այդտեղից ինչ ձև դուրս կգայինք, Աստված գիտի։ Այսինքն կարող ենք չէ ասել, որ 18 թվականի առաջին հանրապետությունը հիմք դրեց, ընդհանրապես այսօրվա մեր Հայաստանի, այսինքն նույն սահմանները, այդ պայքարը, հա, հետո եղավ սովետական Հայաստան, սովետի մաս, բայց գոնե մենք արդեն ինչ որ որպես սուբյեկտ մտանք այդ սովետի մտանք, գրավեցին, հա, միացրեցին, դարձանք սովետի մի մաս, բայց արդեն որ կոնկրետ սահմաններով
կոնկրետ ինչ որ Հայաստան, ոչ թե բանա ինչ որ գուբերնիայի մաս, ինչ որ բան, այսինքն արդեն որպես կայացած հանրապետություն դարձանք Սովետի 15 հանրապետություններից մեկը։ Դավջան, Նույն սահմաններով այսօր շարունակում ենք։ Եթե անդրադարձանք այդ թեմային, մի հատ փոքրիկ այսպիսի պատմական ակնարկել, տես, մենք ունեինք արդեն անկախ պետականություն, իր սիմվոլներով, կար դրոշ, զինանշան, արդեն թողարկում էինք մեր ազգային դրամը, որ ռուբլի էր կոչվում, բայց մեր ազգային խորհրդանիշներով էր, ու աշխարհը մեզ արդեն սկսում էր ճանաչել, մենք արդեն ունեինք տարբեր տեղերում ներկայացուցչություններ, ու երբ որ հետո փորձ արվեց Հայաստանը գրավել եւ մտցնել Սովետի մեջ, ու դա արվեց կոպիտ ձևով, փետրվարի 18-ին 21 թվականի տեղի ունեցավ ապստամբությունը փետրվարյան, որը ես կարծում եմ մոտավորապես կարելի ասել այդ 70 տարվա խորհրդայնացման ժամանակ զսպող դեր է կատարել, որովհետև բոլշևիկները տեսան, որ հայերին ուժով հնարավոր է գրավել, ոնց որ յուրաքանչյուր ազգի, գերակշռող, հարյուրապատիկ գերակշռող ուժով, բայց եթե սեղմեն մինչև վերջ, հայերը նույնիսկ մեռնելու պատրաստական են դուրս գալ մինչև վերջ կռվել, եւ դա շատ վտանգավոր է։ Դրա համար այդ 21 թվականի փետրվարի 18-ը իմ կարծիքով ու շատ նաև տարբեր մեր պատմաբանների, մտավորականների կարծիքն եմ ասում, իրենց կիսված իմ հետ որ ասել են, որ այդ օրը հենց այն օրն էր, որը որ այդ ապստամբությունը անընդհատ զսպում էր մեր ուրեմն ազատությունից մեզ զրկող միավորին, որպեսզի իրենք մեզ ճնշեին, բայց չափերի մեջ։ Դրա համար մենք պահպանեցինք մասամբ մեր սահմանները, մեր մոտ քիչ թե շատ հայոց լեզուն արդիական էր, գրականություն մասամբ, ոչ ազգայնական, բայց գրում էին մեր ազգային գործիչները, շատերին գնդակահարում էին, շատերն էլ գործում էին, այսինքն բռնաճնշումներով էլ, բայց գործում էին, Աճարյանը հրապարակում էր իր տանջանքներով, տաժանակրությունով, բայց թողարկեց իր բառարանը, Իսահակյաններ գրում, Շիրազներ գրում, այսինքն մենք ունեցել ենք ազգային կյանք այդ տարիներին, ու այդ կարծիքով դրա հիմնական, ուրեմն դրա հիմնական այդ ոնց ասեմ ուժը, որը որ պահում էր մեր ազգայինը, դա հենց 18 թվականի մայիսի 28-ին հռչակված հանրապետությունն էր, ինչքան որ մեկ թվականի գրում են մեկ բան եմ անում, մի գրեք էլի ժողովուրդ խնդրում եմ, եւ 21 թվականի փետրվարի 18-ի ապստամբությունը, որը որ հետագայում ամբողջ Սփյուռքի ընթացքում ես այսօր իմ հոդվածում գրել եմ, որ ամբողջ այդ 70 տարիների ընթացքում մեր Սփյուռքի ազգային գործիչներին ոգեշնչել է։ Մի հատ հետաքրքիր օրինակ եմ բերել, ուրեմն ես գիտեմ, որ դու շատ սիրում ես Սիմոն Վրացյանի Հայաստանի Հանրապետություն աշխատությունը, մի պահ կար հիշում եմ ձեռքդ ման էի գալիս, ես էլ եմ շատ սիրում այդ գիրքը, ու այդ գիրքը հենց բանը, առաջին հրատարակությունը տեղի ունեցել Փարիզում 1928 թվականի, այսինքն 10-ամյակի մայիսի 28-ին։ Այսինքն փոքր բան է, բայց դες խորհրդանշական, այսինքն մարդը հենց այդ օրն է թողարկել։ Ես ունեմ Նժդեի մասին տարբեր գրքեր, բայց ամենաայսպիսի կարևոր ոնց որ ասած հարգի գրքերից մեկը դա Ավոյի Նժդե աշխատությունն է։ Դա էլ հրապարակվել է 1968 թվականի 50-ամյակին, մայիսի 28-ին։ Մայիսի 28-ին դրվում են արձաններ, հրատարակվում են գրքեր, արվում են համերգներ, մշակութային միջոցառումներ։ Գիտես, այդ ինչ-որ մի հատ օր է, որ ամեն ազգային մտածողություն ունեցող հայ կարծում է, որ համոզված է, որ այդ օրը նա ինչ-որ մի ձևի պետք է ինքնադրսևորվի որպես հայ մարդ։ Դες այսօր մենք իրար հետ ապրում ենք այն Հայաստանում, որը իր անկախությունը վերականգնել է սեպտեմբերի 21-ին, բայց մենք այսօր ամեն տարի մենք այս օրը պիտի ինչ-որ մի բան անենք, անցյալ տարի դասախոսություն, նախանցյալ տարի համերգ, այս տարի սա, այսինքն ամեն անգամ մենք զգում ենք, որ մենք պարտավոր ենք մի բան անել, ու դա բոլորի մոտ այդպես է։ Դրա համար դա ուղղակի խորհրդանիշ է, ոչ միայն անկախության օր, դենք ես դրա մասին ենք էլի այսօր խոսում։ Դավջան, հիշեցիր առաջին մեր դրամը 1 վայրկյանով ես ցույց տամ, հա, երևի բոլոր շատերին հետաքրքիր լինի հայկական առաջի դրամը։
Պատրաստ։ Ինձ համար շատ լուրջ բանն է, տենց առաջին հանրապետության հետ կախված, ուրեմն կոչվել է ռուբլի ու այն ժամանակ, եթե չեմ սխալվում, Լոնդոնում են տպե առաջի հանրապետության թղթադրամները, էսի 100 ռուբլի բանն է, օրիգինալն է ինքը, Այսպես լավ, այսպես պայ։ Ու հետաքրքիր է մի վարքյան պայ, տեսեք, մեջտեղում Տարոնի արծիվն է, որը որ եղել է Մամիկոնյաց տոհմի խորհրդանիշը, որը որ հետո եղել է Ազգային միացյալ կուսակցության ու ԱԻՄ-ի խորհրդանիշը, եթե տեսնեք Մովսես Գորգիսյանի գերեզմանի վրա հենց այս արծիվն է, եւ Տարոնի արծիվը նաև այսօրվա անկախ Հայաստանի այդ արծիվ առյուծ, որ Վահանը բռնել են, այդ առյուծն անուն։ Այսինքն այս արծիվը կներեք, այս արծիվը գալիս է Վարդան Մամիկոնյանի ուրեմն տոհմից մինչև այսօրվա Հայաստան։ Այդպիսի հետաքրքիր ու վեր դրամի վրա էլ այդ թվերին կար։ Հա, նշված է, որ Լոնդոնում է տպված ու երկրորդ օրինակը 50 ռուբլին է, շատ հետաքրքիր բան ունի, հա, դիզայն ունի, վրան գրված է, Կայլաս անել կամ ինչ-որ մի ձևով գցել ես մեր զրույցի Հայաստանի Հանրապետություն 3 լեզուներով, 50 ռուբլի 3 լեզուներով, համարը նշված է կեղծարարը պատժվում է օրենքով, ապահոված է պետության ամբողջ գույքով, 1919 թվական Լոնդոն ու երկու հետաքրքիր հա սենց կենթանակեր, երևի Դավիթը կհուշի, ինչ է, ինչ նշանակություն ունի։ Վիշապներ են ոնց որ չեմ հիշում, ես 100 ունեմ Երևանում, ես մեկից չունեմ, տեսել եմ, բայց չեմ հիշում, չխաբեմ։ Հա, մի բան եմ ցույց տամ, էդի որ ցույց տվեցիր, հիմա իմ մոտ կողքս գրքեր են, հələ ցույց տու, ես եմ մի բան ցույց կտամ։ Արծիվը, որ ասեցի, չէ, ուրեմն 88 թվականի մայիսից մեր ազգային հերոս Մովսես Գորգիսյանի նախաձեռնությամբ հրատարակվում էր հայրենիք ամսագիրը, տես։ Հա, նույն Հայրենիք 88 թվական սեպտեմբեր։ Հա, շատ տեղեր են օգտագործում։ Նայեք ստեղ, խմբապետ Մովսես Գորգիսյան ու իր ստորագրությունը։ Ընտիրը։ Այսինքն այս խորհրդանիշը երկար դարեր շարունակ մեր հայ ժողովրդին ոգեշնչել է իր ազատագրական պայքարի մեջ, ինչ որ կարևոր խորհրդանիշ է, որ հիմա էլ մեր երկրի զինանշանի վրա կա Հայաստանի։ Դավջան, ինչ անենք, երևի արդեն անդրադառնանք մեր այսօրվա Հայաստանին, հա, թե գիտես ոնց, արի մի փոքր։ Մի երկու հարց էլ կար, հետաքրքիր դրվագներ առաջի հանրապետության մասին, եթե դեմ չես դրան էլ առանց։ Երբ անկախությունից հետո, երբ արդեն ծրագրեր կային սահմաններն ավելացնելու, հայկական տարածքները հետ բերելու, արդեն եվրոպական երկրներում ունեն Հայաստանի Հանրապետություն ունեն ներկայացուցիչներ եւ կար Արևմտյան Հայաստանի ներկայացությունը, հա, եւ Փարիզում եւ Եվրոպայում, այսինքն հայ դատի, հայկական հարցով զբաղվող գործիչներ, ովքեր Հայաստանի առաջին հանրապետությունը անվանում են Արարատյան հանրապետություն, այնքան էլ չէին ճանաչում, հա, հանրապետությունը այդ սահմաններում եւ ահագին կոնֆլիկտ էր այդ լուրջ ժամանակ, երբ որ ընդհանրապես երկիրը ուներ խնդիր սահմանների, սննդի, զենքի, ամեն ինչի, հա, 0-ից երկիր էին կառուցում փլատակների վրա, փախստականներով, մոտ միլիոն նույն ժամանակ կար ներ հայկական խնդիր, որը ահագին խանգարում էր արտաքին քաղաքականության մեջ։ Կներեք զանգեր, մեկը համարում էր Որ խնդրի մասին ես ասում։
որ երկրորդ հայկական ուժերը Եվրոպայում կայացած չէին ճանաչում Հայաստանի Հանրապետության ղեկավարության, այսինքն ուզում են իրենց նախագահ լինի, ում նստավայրը պետք է Փարիզում լիներ, կարծեմ դու արդեն վստահ եմ անուններով կասես, ովքեր էին, հա, որ առաջին հանրապետությունը անվանում էր Արարատյան հանրապետություն, հետո երբ հռչակագիր 19 թվականին եղավ Միացյալ Հայաստանի, հա, որ ճանաչում ենք Թուրքիայի կողմից գրաված տարածքները ճանաչում ենք որպես հայկական, այդ պահի մասին, հա, երկու խոսք, ինչ են այդ ձևի տրամադրված, հազիվ ստեղծել ենք երկիր, հանրապետություն, բայց կային հայկական ուժեր, ովքեր չէին ուզում ճանաչել։ Ճիշտ ասած, ես միանգամայն չեմ կարող մեկնաբանել դա, կարամ մի հատ փոքրիկ օրինակ բերեմ, ուղղակի մեր մի րոպե այսպեսի մի բան ասեմ, նայ։ Հենց այսօր էի կարդում դա, Հայկ Ասատրյանի, ուրեմն մայիսի 28-ի խորհրդի մասին, ինքը իհարկե խոսում է մեր մասին, բայց մոտավոր նույն բանն է ստացվում, տես, մի րոպե, ասում է, մեծ հովիտները, որոնք մտահույթային կենտրոններ էին, կհետապնդեին ազգի քաղաքական միության իդեալի իրականացումը։ Լեռնաստանները կենտրոնախույս էին, կենտրոնախույս հակում ունեին։ Այրարատն ու Տարոնը չկրցան հաղթահարել Լեռնաստաններու ընդդիմությունը։ Վրա հասան օտար ուժերու արշավանքները և հայության քաղաքական դրոշը աստիճանաբար նսեմացնելով ի վերջո հրապարակ ազգային ամբողջականությունը փրկելու համար հայ խորհողները այրարատցի և տարոնացի դիմեցին կրոնական դավանական մշակութային միջոցներուն և լուսավորչական դավանությամբ և դարուն սկսած գրական կյանքով հաջողեցան ազգը ու մի շարունակվում է, այսինքն այդ մոտավոր քո ասած, որ երկու տարածքների հայությունը հելը մինչև ուրեմն 5-րդ դար ունեցել են այս խնդիրը։ Այնտեղ շատ կար անձնական խնդիրներ, կար նաև ուրեմն հայացքների խնդիրներ եւ այլն, բայց հիմնականում միասնականության բացակայության խնդիրներ։ Մնացածը արդեն էլի տենց այսպես փաստեր են, որ պետք է ուղղակի խորանալ, ծավալվել, մարդկանց ուրեմն լավ ու վատ որոշել, այսպես ասեմ։ Մեր խոսքով էլ երևի անդրադառնանք այդ ժամանակվա Հայաստանի ներքին քաղաքականությանը, ինչ էր կատարվում ազգային ժողովում այն ժամանակ, որովհետև կար քաղաքականություն, կային կուսակցությունները պայքարում են ձայների համար, վարչապետի աթոռի համար, մնացած պորտֆելների համար, նմանությունը ասենք այսօրվա ազգային ժողովի հետ, հա, մեծամասնությունը կուսակցության դաշնակցության ինչ դրական բացասական հետևանքների դա բերեց։ Դարժան, դե այսպես անընդհատ վարչապետների փոփոխությունը շատ 2 տարվա ընթացքում 6-7 հակ արդեն վարչապետ 7 անգամ փոխվեց վարչապետները 2 տարվա ընթացքում։ Ու վերջում էլ Սիմոն Վրացյանն էր 4 օրով, եթե չեմ սխալվում։ Այսպես ասեմ, էլի փորձենք մի քիչ որ շատ այսպիսի պահենք այդ պատմական ակնարկը չքաղաքականացնենք այսօրվա հետ։ Մեր երգիծաբաներից Լեր Կամսարը մի հետաքրքիր բան է գրել հենց այդ ժամանակվա խորհրդարանի մասին, ասում է, եթե մեր քաղաքական կուսակցությունները Հայաստանի այնպես ատեին Թուրքին, ինչպես ատում են միմյանց, մենք ամբողջ Հայաստանը կազատագրեինք։ Այսինքն մոտավորապես այդ ուրեմն ատելության մթնոլորտ կար ներքին նախանձի, անհանդուրժողականության եւ այլն, չնայած այնտեղ ունեինք մեծ գործիչներ, ոնց որ օրինակ Ավետիս Սահարոնյանը, Շանթը, մյուսը, ու գիտես ոնց, հետաքրքիր է, որ բոլորն էլ հայրենասեր մարդիկ էին։ Այսպես եթե խորհրդարանից դուրս գանք մի պահ հիշենք, որ օրինակ Անդրանիկը խնդիր ունեցավ Դրաստաման Կանայանի հետ, նեղացավ եւ հեռացավ Հայաստանից, նույնիսկ ինչ որ զինամթերքով հեռացավ, մեկ կուսակցությունները ունեին խնդիրներ իրար հետ, մի խումբը ուներ խնդիր մյուս խմբի հետ,
Հետո արդեն Հայաստան եկան նաև ուրեմն բոլշևիկյան այդ տրամադրություններով հեղափոխական գործիչներ, որոնք որ արդեն խիստ ընդդիմանում էին ազգային գործիչներին։ Այսինքն այդ անմիասնականության մթնոլորտում, երբ որ պետք էր միավորվել եւ կառուցել ուժեղ Հայաստան հետ բերելով դերված մեր տարածքները, հարմար ժամանակ իրենք զբաղված էին իրար հետ կոնֆլիկտներով, խնդիրներով ու եթե մի փոքր էլ արդեն քաղաքականացնենք, նման բան տեղի է ունենում այսօր։ Ոչ ոքին չնեղացնելով եւ հարգանքներով հանդերձ պարտավոր եմ ասել, որ տեսեք, մենք ունեցանք փետրվարի 18, այսինքն Երևանի ազատագրության պետականության վերականգնման այսպիսի մի փոքրիկ տոն, որը ազգային կարևորություն ունի մեծ։ Մեր քաղաքական գործիչների ճնշող մեծամասնությունը ոչ մի նույնիսկ դիմագրքային Facebook-յան գրառում չարեց։ Հետո ունեցանք մարտի 16-ը, այս տարվա 20 թվականի։ Մարտի 16-ը դա Կարսի պայմանագրի օրն է, որ օրը մեր Հայաստանի մեծ մասը անցել է հակառակորդներին տարբեր, հիմնականում Թուրքիային։ Մեր մասի սարը կոպիտ ասած այդ օրը տվել են Թուրքին։ Կոպիտ ասած, այսպես մաչելի եմ ասում, որ բոլորը հասկանան։ Ու այդ օրը մեր պետական այրերը գնում են իրենց ստատուսներին ինչ-որ վեճեր, բանավեճեր, իրենց հարցազրույցները, հազար ու մի բան, բացի դրանից, ամեն ինչ։ Հիմա նայում ենք այսօր, մայիսի 28-ն է, ես երեկվանից նշում եմ դա, պատրաստվում եմ, գրում եմ, ստեղծագործում եմ, մենք իրար հետ ենք կապի մեջ, անընդհատ իմ մոտ ոնց որ օքեյ է միկրոֆոնը։ Ես նորմալ եմ քեզ լսում։ Մի րոպե լռի, ես էլ ինձ թվում է քեզանից է։ Հա։ Դե բան էս վենտիլյացիայի շումն է, ոչ բան չեմ կարող։ Տես Դավ ջան, մենք երեկվանից քննարկում ենք այս օրը ու իսկ մեր քաղաքական գործիչները բոլորը չէ, ես չեմ ասում բոլորի մասին, բայց ընդհանուր այդ վերնախավը, հա այսօր գնում են ծաղիկներ են դնում Սարդարապատում կամ ամեն մեկը իրենց ինչ-որ մի հուշարձանի մոտ, բայց ընդհանուր այսպիսի մի միասնական բան, օրինակ արի մի բան ասեմ, հա քեզ, պատկերացրու օրինակ այսպես մենք ոչ թե ուղղակի հասարակական գործիչներ ենք, Սփյուռքում հիմնականում գործունեություն ծավալող, այլ մենք ազգային ժողովի падգամավորներ ենք, այսպիսի պատկերացնում ենք։ Ես օրինակ ինչ կասեի, երեք մենք գիտենք, որ ազգային ժողովում տեղի է ունեցել մի հատ ահավոր լեզվակռիվ, իրար փոխադարձ այսպիսի կպնողական բաներ եւ այլն եւ այլն։ Ինչ կանեի ես օրինակ կբարձրանայի ամբիոն, մի երկու բան օրակարգից եւ կարծեի, որ նույնիսկ շեղվեի, ասեի կներեք փոքրիկ շեղման համար, եկեք այսպիսի մի բան անենք, մենք բոլորս օրինակի համար տարբեր ուժեր ենք, բայց մենք բոլորս ընտրված ենք ամեն մեկս հայ ազգի ինչ-որ հատվածի կողմից, այսինքն մենք բոլորս համ հայրենակիցներ ենք, համ ներկայացնում ենք նույն ժողովրդին եւ ծառայում ենք նույն պետությանը, այսինքն պիտի լինեն տարվա մեջ օրեր, երբ մենք միասնական ենք, օրեր, ուղղակի այդ օրը մենք բարիշեցինք, մյուս օրերը իրար միս ենք ուտում, կոպիտ ասած։ Դա ասում եմ, որովհետև իրոք այդպես է, ցավոք սրտի։ Բայց ասում եմ, անձնական բան չկա, ես խոսում եմ քաղաքականության մասին, այնպես բոլորը լավ մարդիկ են, ես համոզված եմ, բայց քաղաքականության մեջ անթույլատրելի բաներ են տեղի ունենում նաև այսօր։ Հիմա տես, ասում ես այսպես, մոտ 3 ուժ կա ներկայացված ազգային ժողովում։ Ամեն կազմում ենք 4-5 հոգանոց խմբեր, այսպես ոնց որ բաներ, հա, ակտիվիստական։ 2 հոգի օրինակ, ես մի կուսակցությունից մի հոգի են, 2 հոգի են, եւ այլ խառնում ենք այսպես հավասար ինչ-որ ձևով, մոտավոր, եւ օրինակ դուք խումբ A այցելում եք Արամ Մանուկյանի շիրիմին ծաղիկներ եք դնում։ Ամեն տարի, երբ որ ես Երևանում եմ, գնում եմ Արամ Մանուկյանին այսօր ծաղիկ դնելու եւ այնտեղ լինում է մի ծաղկության կողմից կոնկրետ էդի հիմա կուսակցության անուն ենք տալիս, որտեղ դա փաստ է, պիտի ասենք։ Երկրորդ ծաղիկները դնում են ազգային ինքնորոշում միավորումը, ԱԻՄ-ը։ Նույնիսկ չի լինում, որ տեսնես մի երկու հատ մեխակել դրած է, ասես էս էլ ինչ-որ մի լավ հայրենասեր տղա կամ աղջիկ եկել դրել է, չկա։ Երբ որ ես եմ եղել, ես մի 4 անգամ գնացել եմ այս վերջի
6 տարվա մեջ ու չի եղել 7 տարվա 14 թվից այսպես ասեմ հիմա դուք գնում եք Արամ Մանուկյանի մոտ դնում եք ազգային ժողովի կողմից ծաղիկներ մենք գնում ենք ուրեմն խումբ B գնում է Մովսես Գորգիսյանի մոտ որպես ազգային հերոս մարդ ով որ առաջինը բարձրացրել է հայոց եռագույնը սովետական Հայաստանում ծիծեռնակաբերդում է իր գերեզմանը գնում եք դնում եք այնտեղ էլի ԱԺ-ի կողմից բոլոր ուժերի ու ժողովուրդը տեսնում է որ ՔՊ-ն, ԲՀԿ-ն եւ ԼՀԿ-ն միասնական իրար հետ գնում են այդ գործը անելու երրորդ խումբն էլ G խումբը գնում է Էջմիածին ծաղիկներ է խոնարհում Գևորգ Ե կաթողիկոսի Շիրիմին որպես խորհրդանշական որպես որ այն կաթողիկոս ով ոչ միայն հոգևոր հայր էր այլ մարդ ով որ ոտքի հանեց եւ նահանջի մտքից հետ պահեց Արամ Մանուկյանի մակարդակի գործչին Դրաստամատ Կանայանի մակարդակի զինվորականի հասկանում եք ու օրինակ այդ երեք խմբերը այն մի խումբն է մի բան sense մի քանի 5 խումբ ասենք ձևավորվում է ու ամեն մեկը անում է մի այսպիսի ազգային անպայման չես ծաղիկ դնը դուք այս 5-ով գնում եք Սարդարապատ այսքանս էլ հավաքվում ենք հրապարակում ասուլիս ենք տալիս որպես մեր հայրենիքի մայրաքաղաքի կենտրոնում համատեղ ասուլիս մի քանի խոսքով խոսում ենք մայիսի 28-ի խորհրդի մասին դու պատկերացնում ես ինչ որակ է փոխվում դրանից առաջինը այս մարդիկ են հասկանում որ իրոք կարելի է ինչ-որ գաղափարի շուրջ համատեղ ինչ-որ մի բան անել ու չկռվել, իրար չվիրավորել, չասել դու սրա ընկերն ես, դու նրա մարդն ես, դու ես գողանում, դու նրան չես դատում, այ ուղղակի գաղափարի շուրջ մեկտեղվել ու հետո ժողովուրդը տեսնում է որ այս մարդիկ իրար հետ այսքան իրար հետ կռվում, լեզվակռիվ ծեծ եւ այլն, բայց այսօր նրանք միասնական գնացել են այդ այսպես ասած գործողության ակցիային են մասնակցում ու շատ լավ են իրար հետ նկարվեցին, գցեցին ինտերնետ, բայց պայմանավորվում են, որ հենց այսօր ենք դա անում։ Եկեք մի հատ սեպտեմբերի 21, այսպես մի քանի ազգային տոն։ Մնացած օրերի իրար հետ կկռվենք։ Հասկանում ես, դա որակ կփոխի, բայց ես տեսնում եմ, որ ինչու պիտի մենք այստեղ դա մտածենք, հասկանանք, բայց այդ մարդկանց մեջ չկան նախաձեռնողներ, ովքեր ասեն ժորդ, եկեք sense բան անենք։ Մենք չէ որ էլի եմ ասում, մի հատ էլ կներեք կրկնողության համար, մենք հայ ենք, ընտրված ենք հայության կողմից եւ ծառայում ենք Հայաստանին։ Հիմա կա մի հատ օր, որ դուք բոլորդ միասնական եք, թե չէ։ Դե ապրիլի 24-ը դա սքատոն է, դրա համար եկեք այդ օրը հանենք, մի էսկո, եթե այսօր անկախություն ենք նշում։ Ես կարծում եմ, որ այդպիսի բաներ են պետք, որպեսզի համ բարձրանա այդ քաղաքական էլիտայի մակարդակը, համ բարձրանա այդ միասնականության ոգին, համ մեր ժողովրդի մշակութային եւ ազգային այդ ընկալման մակարդակը։ Իսկ քանի դա չկա, մենք հիմա չենք բողոքում, դուք չանեք, մենք ենք անելու։ Ուղղակի հարցը այն է, որ մենք չենք ձգտում, մենք ձեր տեղը լինենք։ Մենք ուզում ենք, որ դուք դա անեք, մենք ուրախանանք, արժանապատիվ մեզ զգանք, այդքան բան։ Տենց Դավջան, սրա այս պահով միայն սա կարող եմ ասել, որ դու խոսեցիր այն ժամանակվա խորհրդարանի մասին։ Ես հիմա ուղղակի բերում եմ մի ավելի այսպես արդիական բան, որ դա պատմություն չի, այդ ուղղակի մեր իրականությունն է, ու դա չի արվում։ Հասկանում ես, ամեն կուսակցություն իրանք իրանց ընկերներով, գործընկերներով դա անում են։ Ես հարգանքներս, բայց ժողովուրդ չի լինի գոնե մայիսի 28-ին դուք մի քիչ միասնական լինեք, այդ օրը իրար դեմ ինտերվյու չտաք, չգիտեմ, ինչ որ այդ սոլիդարնես, որ ասում են, հա, մի ձև իրար հետ համահունչ լինեք այդ օրը, մենք սովորական քաղաքացիներ ենք, մեզ հետաքրքիր չի դրիվներ։ Մենք էլ ուղղակի այդ հիմիկվա շատ բան դարձած, նորաձև դարձած այդ ոնց ասեմ, այդ բան անենք, հա, այն հպարտորեն հետևենք ձեր գործունեության, այդ բառը մոռացել եմ։ Հպարտ նայենք, թե ինչ լավն եք դուք։ Արեք, մեկ-մեկ տենց բաներ արեք, ես գիտեմ, որ տարբեր մարդիկ նայելու են մեր եթերը, որովհետև մեր տարբեր քաղաքական ուժերից մեր հարկարժան գործիչներ մեզ ընկեր են եւ այլն։ Սա ուղղակի ասում եմ, պետք է դա, պիտի արվի ու պետքա ինչ-որ գոնե մեկը կամ մի քանի հոգի համատեղ անեն սա։ Թե չէ մենք կունենանք անվերջ այն ինչ-որ միշտ ունեցել ենք, այդ վիրավորանքները բան ժողովրդին դա պետք չի ժողովուրդ։ Այդ ներքին բախումները ազգին, ժողովրդին, սովորական քաղաքացուն ընդհանրապես պետք չեն։
Իսկ ձեր միասնականությունը, ձեր իրար հանդեպ հարգանքը, ջերմությունը բոլորին ոգեշնչում են եւ ստիպում են միմյանց հանդեպել այդպեսին լինել։ Դե դուք մտածեք, ձեզ ոնց է պետք լինել այն A տարբերակը, թե այս տարբերակը, որը կարծում եմ ավելի ընկալելի է նաեւ մեր համար, սովորական քաղաքացիների, որոնք չունեն ոչ պաշտոն, ոչ էլ այս բանին ձգտում ենք այդպիսի բաներին։ Այդպես։ Մեր Արամ Մանուկյանից խոսեցինք, եւ մի քիչ էլի անդրադառնանք, որովհետեւ նոր վերջերս անverջ վերջին տարիներ նոր ինչ որ սկսում են, հա, Արամ Մանուկյանի մասին խոսել, գաղտնիք չէ, որ մեծամասնությունը նույնիսկ չգիտեն ով է Արամ Մանուկյանը, նրա դերը այդ պայմաններում Վանից սկսած մինչև Վանն էլ նրա գործունեությունը ծավալած Վան առաջին հանրապետության ժամանակ։ Ինչի հետ էր, այսինքն ստե կապ ուներ ինչ որ սովետական ժամանակաշրջանը, որ հատուկ ամեն ինչ արվում էր նման քաղաքական գործիչների մասին մոռանալ, նույնիսկ ընդ ինչ որ ժամանակ գերեզմանատունն էր, հա, շատ վատ վիճակում, չգիտեմ, ասենք ինչ վիճակում է, հուշարձանը, որ դրվեց Երևանի կենտրոնում, շատերի ճաշակով էր, շատերի ճաշակով չէր, բայց ընդհանուր միտքը, հա, ինքը ես միայն կողմ եմ, արդեն ճաշակի հարցը։ Մի քանի խոսք Արամ Մանուկյանի մասին, իր մեծության մասին, ու կան նման քաղաքական գործիչներ պետականամետ, հա, այսօրվա երրորդ հանրապետությունում։ Դե հիմա նայ ինչ հետաքրքիր թեմա ես դու բացում։ Արամ Մանուկյանը ունի երկու կողմ։ Մեկը անձնական կողմը, մեկը հանրային կողմը։ Անձնական առումով նրա մասին կան բավականին նաև բացասական հիշողություններ, կան նաև շատ բացասական հիշողություններ, որոնց չեմ անդրադառնա այսօր, չեմ կարծում, որ արժե, դա անձնական է։ Իսկ որպես հանրային գործիչ նա եզակի նվիրյալ էր, հետո ինչով է կապված, որ դու ասում ես հիմա կան այդպիսի գործիչներ, Արամ Մանուկյանը օժտված էր շատ հզոր խարիզմայով, այսինքն նա ոչ թե ուղղակի ասենք Ահարոնյանի պես գրագետ էր, կամ ասենք չգիտեմ, ինչ որ մի մտավորականներից մեկի պես ասենք ինտելեկտ ուներ, կամ ասենք Դրաստամատ Կանայանի պես ինքը այդպես ինքնամոռաց կռվող էր եւ մի քիչ խենթ, չէ, նա ուղղակի շատ խարիզմատիկ կերպար էր, իրենից ասում են նույնիսկ վախում էին, վանում էլ երբ որ ինքը քաղաքագլուխ էր, որ ասում էին Արամ Փաշան եկա, ասում է ով էր գրում, մի րոպե, Դարփինյան անունը չեմ հիշում, ռամկավար գործիչներից էր, այդ մարդու տանը թաքցնում էին այն ֆիդայիներին, ովքեր Թուրքիայում ոտնձգություններ էին անում տարբեր քաղաքներում թուրք ոստիկանների հանդեպ։ Այդ թվում նաև բան է, Խաչոչերո ֆիդայիներն էին։ Փանոս Թերլեմեզյանն է իրանց տանը թաքնվել։ Այդ չեմ հիշում անունը մի խոսքով։ Այ ինքը գրում է, ասում է Արամ Փաշայից ավելի շատ է վախում ժողովուրդը Վանի, որ ինքը գալիս էր, քան թուրքերից։ Այսպես կփնտրեմ անունը, կտեղադրեմ անպայման մեկնաբանությունների մեջ, ինքը շատ հետաքրքիր աշխատության հեղինակ է, էլի Ֆրանսիայում տպագրված գիրք է, Երևանում է գիրքը, դրա համար չեմ կարող նայել։ Այդպիսի մի հետաքրքիր հուշում է, այսինքն Արամը շատ այսպես խիստ էր, որ ասում էին Մոնթեն գալիս է, վախում էին, էլի, որ սաղ պահում էին, արաղը պահում էին, ծխախոտները պահում էին, այդպես գործիչ էր, ու միաժամանակ շատ նվիրված էր, ինքը ու իր համար շատ կարևոր էր հաղթական արդյունքը։ Դրա համար Արամ Մանուկյանի պահով ինչ կարող ենք ասել, 1000 ներողություն, մի զանգեք, ուղիղ եթերում ենք, ինչու զանգում։ Մի գրեք էլի հիմա։ Մի գրեք հիմա։ Այլ գրում են։ Մի խոսքով Արամի պահով ես իմ ընկալումը ասեմ, տարբեր իր մասին տարբեր կարդացած բաներից, այսպես նյութերից, որ ինքը շատ նվիրյալ մարդ էր, ամբողջությամբ նվիրվում էր պայքարին, շատ խիստ էր նաև ինքն իր նկատմամբ, որովհետև բացի կուսակցական ընկերների նկատմամբ եթե խախտում են
Հա, բացի իր հիվանդությունից ինձ թվում է նաև այդ սթրեսն էլ էր ազդում իր վրա, որ ինքը տեն շուտ մահացավ, որտեղ մենք գիտենք, չէ՞, մինչև հեղափոխությունը մենք կորցրեցինք մի քանի մեր ազգային գործիչներ, իրենցից էին Հացպանյան Սարգիսը, Իգոր Մուրադյանը, հա, նրանք հիվանդ էին, բայց ես հիշում եմ, երկուսի հետ էլ շփվել եմ, նրանք միշտ տենց շուտ ապրումների մեջ էին, ստրեսային, անverջ մտածում էին Հայաստանի մասին, որ իրենք իրենց առողջության մասին էլ չէին մտածում։ Ու Արամի մասին որ կարդում ես, մոտավոր պատկերացնում ես, որ ինքն են հիվանդ ժամանակ նույնիսկ զբաղվում էր ժողովրդով, գաղթականներով, հայրենիքի խնդիրներով եւ այլն, այսինքն ինքնամոռաց նվիրյալ անձնավորություն։ Արամի մասին էլ ինչ կարող ենք ասել, ժամանակակից Հայաստանում շատ լավ չեն ճանաչում Արամին, արձանը որ դրեցին դա լավ էր, ճաշակի հարց է, բան չունեմ ասել։ Ինչ սենց ասեմ, համ դուր է գալիս, համ դուր չի գալիս։ Այսինքն, այն որ սկզբից տեսա դուրը չեկավ, հետո ասի, բայց ոնց որ վատ չի, հետո որոշեցի, որ էլ չմտածեմ դրա մասին, ուղղակի ուրախանամ, որ մենք հասել ենք այն մակարդակի մեր պետությունը, որ մեր երկրի կենտրոնում հրապարակի մոտ հենց ինքը ոնց որ իր տան վրա նայի, չէ, կանգնած է Արամ Մանուկյանի արձանը։ Ու մնում է մեկ էլ իր տունը, որ այդ Adidas-ի կողքն է գտնվում, կներեք ավելորդ գովազդի համար, սա իրականում գովազդ չէր։ Սա իրականում այն էր, որ երբ որ տեսնում ես այդ կողքի շինությունը, այդպիսի գեղեցիկ, տենց զարդարած, քարը տաշած, հետո տեսնում ես Հայաստանի Հանրապետության հիմնադրի շենքը, որտեղ աղբ է լցրած, այսպես շուտ չորացած ծաղիկներ 1.5 տարի առաջ դրել է եւ մնացած գեշ բաները չասեմ հանրային, որտեղ կարող ուղակի մտնեն, նույնիսկ չեն փակել դարպասով, որ գոնե ներս չմտնեն, աղբը ներս չթափեն, չաղտոտեն ներսում։ Ու դա էլ մեր արդեն, գիտեք ոնց, եթե մենք ես երեք մի ընկերոջ հետ էի խոսում, Դավ ջան, համեմատեցի մեր ուրեմն պատմության համար Արամ Մանուկյանին, համեմատեցի ամերիկացիների Ջորջ Վաշինգտոնի հետ։ Ճիշտ է, վիճակը լրիվ տարբեր է, այնտեղ ինքը ընտրվել է մեծամեծերի կողմից, այդտեղ ինքը ավելի, այսպես միայն ինքը դիկտատոր է եղել ավելի, հա, բայց որպես սիմվոլ, որպես խորհրդանիշ, Արամ Մանուկյանը ոնց որ իրանց այդ $1 վրա Վաշինգտոնն է, այդպես էլ Արամ Մանուկյանը մեր պետության համար, այսինքն մենք գիտենք, որ դա այն մարդն է, որը այդ ամեն ինչին տեր է կանգնել, երբ որ ոչ մեկ չկար համապատասխան կոմպետենտ, ուզողներ կային, բայց կոմպետենտ չէին նրանք։ Ու եթե դու քո ազգի պետության Վաշինգտոնի ապրած տանը, որտեղ նա քնել է, արթնացել է, մահացել է, վերաբերվում ես այնպես, որ նա լինում է հասարակական աղբանոց, թեթև ասենք, դա մեր պետության դեմքն է։ Ես չեմ ասում ենք վատն ենք, բայց կա նաև այսպիսի խնդիր։ Մենք շատ բաներում լավն ենք, առաջ ենք, բայց կա sense խնդիր։ Հիմա այդ խնդրով պետք է ինչ-որ մեկը զբաղվի, թե ոչ։ Այսօր ինչի այսօր ազգային ժողովի ամբիոնից չէր հնչում այդ խնդիրը։ Ժողովուրդ, Արամ Մանուկյանի տունը տեսել եք, եկեք գնանք մի հատ նայենք։ Մի հոգի, չէ, որովհետև ասենք այնտեղ մեկը մեկին բան էր ասել։ Դե ընդհանուր մեր հայկական խնդիրն է, մենակ Արամ Մանուկյան չի, բոլորին թվարկենք, բացի երրորդ հանրապետության, այն ինչ որ հերոսներից, չգիտեմ, Մխիթար Սպարապետի գերեզմանատունը։ Դե հիմա տես, ես ասում եմ Արամ Մանուկյանին իբրև չգնահատված հավաքական կերպար։ Դրա մեջ մտնում են շատ շատերը։ Բայց հիմա այդ մարդուն, բայց սենց ասեմ, Գուրգեն Յանիկյանին անցյալ տարի բերեցին Եռաբլուր։ Ինչ որ Արամ Մանուկյանի արձանը 2 թե 3 տարի առաջ կանգնեցին։ Նժդեի արձանը, մենք գիտենք ինչ աղմուկ դա բարձրացրեց աշխարհում։ Իրար կողքի համարյա թե։ Հա, այսինքն ստացվում է, որ այնպես չի, որ ամեն ինչ վատ է, այսինքն կա առաջընթաց, բայց այդ առաջընթացը որ ծրագրած չէ, այսինքն ուղղակի sense պահի տակ մեկի մոտ ավելի մեծ այդ ազգային ոգին դեր է խաղում, ասում են ժողովուրդ եկեք sense բան անենք, ասում են հա լավ է, եկեք ու անում են ու լավ են անում, բայց որ չկա երկարատև ծրագիր, որ պետք է մենք ուսումնասիրենք մեր պատմությունը, պետք է հայագիտական կենտրոններ հիմնվեն, որ ուսումնասիրեն այս բաները, այսինքն այդ որ ծրագրավորված չի, այսինքն ծրագրված չի, մի գծի մեջ չի, ստացվում է, որ ուղղակի տենց պահի տակ
բոցավ շունչ մի հատ պահ է լինում, մի հարց է լուծվում է, հետո մեկը Հետո կարող մեկը ողջևորվի կարծեմ մեկ Արա ուրիշ խնդիր Մանուկյանի էլ կա։ տունը վերանորոգեն։ Ասենք, չգիտեմ, ինչքանով հետս կհամաձայնվես, չէ, իմ բանն է, հայ իմ կարծիքն է, դա սուբյեկտիվն է, որ մենք որպես ազգ, որպես ժողովուրդ ավելի շատ ենք գնահատում sense ֆիդայնական կերպարի, այսինքն sense ասնացուր, sense դրաստամատ կանայան, Անդրանիկ, իհարկե հիմա էլ ինձ են զանգում Facebook-ում տեսնում եմ, որ լայվում են Սպասում եմ Դավիթին։ Սպասում եմ Դավ ջան, լսում եմ, ասա։ Հուսով եմ երրորդ անգամ չեն զանգի նույն մարդը։ Այդ կերպարն ենք, հա, մենք ավելի սիրում, սենց ինքը պետքա լինի Մոնթե, ինքը պետքա լինի Անդրանիկ, բայց իհարկե պետքա սիրենք, խոսքը դրա մասին չի։ Բայց այն մարդիկ, ովքեր սենց последовательно, հա, զբաղվել են պետականաշինությամբ, զբաղվել են ազգի կրթությամբ, ավելի սենց հեռատես, ավելի հանգիստ, ավելի ոչ այդքան հանրային, բայց ահավոր լուրջ գործունեություն ծավալած, ոչ միայն 20-րդ դարում ենք ունեցել, մինչև այդ էլ ենք ունեցել գործիչներ, ովքեր ամբողջ կյանքն են նվիրել այդ գործունեությանը, սկսած թերթերի հրապարակումից, գրականությունից, ազգային ազատագրման շարժումներից, բայց ավելի sense գաղափարախոսական ոչ թե սարերում կռիվ տվողների մասին է խոսքը։ Այդ մարդկանց մասին մենք շատ քիչ գիտենք, այդ մարդկանց մասին քիչ է խոսվում։ Նույնիսկ եթե խոսվում է, մենք sense կարդում շուտ անցնում ենք առաջ, որ այնտեղ սկսենք կարդալ ֆիդայիների մասին։ Այսինքն նույնն էլ, հա, երբ մեր կյանքում էլ մեր այդ ընդհանրապես այս պահին, մեր հանրային կյանքում հայկական Հայաստանում, մեր ապրելաձևը, դից ավելի սիրում ենք օրենքին չհնազանդվել, ֆիդայնական լինել, հա, այտենց առանձին ինչ-որ խմբակներով, բանով, օրինապաշտ, պետականամետ, լինել, ինձ թվում է կա սենց այս բան էլ կա, հա, դրա համար քիչ չենք գնահատում այնքան ինչքան կուզեինք։ Տես այսպեսի մի օրինակ բերեմ, հա, համաձայն եմ քո հետ, հիմա մի արդեն կոնկրետ օրինակ, նայ, առաջինը դա գալիս է, դու էլ դա գիտես, դու ուղղակի տենց հռետորական ես հնչեցնում, դու էլ գիտես, որ դա գալիս է նրանից, որ մենք զուրկ ենք եղել երկար պետությունից եւ սկզբից մինչեւ 18 թիվը մենք միշտ ունեցել ենք այդ ֆիդայական պայքարը ու այդ մարդիկ եղել են մեր պապերի կուրքերը, այսինքն որ Անդրանիկի ջոկատում իմ պապու պապը օրինակ եղել է Արա Մանուկյանի այդ ժամանակվա հիմնադրած Հայաստանի, այսինքն 18 թվականի հանրապետության ներկայացուցիչը Մարաղա գյուղի գյուղապետն է եղել դաշնակցական, ում սպանել են նույնիսկ մարդիկ եմ լսել, որ ասում են տատը ստատուս կա մերը եղել է Անդրանիկի սիրուհին ու տենց ահավոր հպարտանում են էլի գոնե ինչ որ կա տենց այսինքն մեր համար դա ինչ որ իդեալ էր, դա ինչ որ մի կերպարա, որից լավը մենք դեռ չենք ճանաչել, ոչ թե որտեղ չկան, այլ որտեղ մենք դրա վրա ենք այսպես մեծացել։ Իսկ նոր Հայաստանում էլ էլի մեր ազգային գործիչները թե Հայաստանի անկախականները, թե Բեյրութի, ուրեմն գաղտնի բանակի տղաները, որոնք էլի բաժանվել էին արդեն երկու ճյուղի, բայց նրանք էլ էլի եղել են որպես ֆիդայիներ։ Այսինքն նրանք մարդիկ էին, շատերս კი Հայաստանը երբեք չէին տեսել, բայց Հայաստանի համար զոհվում էին։ Մասիսարը երբեք չէին տեսել, մենակ նկարած ձեռքի նկարածով էին տեսել երևի, բայց գնում կռվում էին եւ այսինքն գործողություն էին անում եւ այդ ժամանակ բռնվում էին, զոհվում էին եւ այլն։ Հիմա ինչ եմ ասում, տես ուրեմն 91 թվականի բաներից որ լսես Գերագույն խորհրդի նիստերից YouTube-ում կա ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանը վարում է նիստը այս ուղղակի փաստ է չեմ ասում մեկը լավն է մեկը վատն է ուղղակի փաստում է դուրս է գալիս ելույթ է ունենում Պարույր Հայրիկյանը ու ասում է որ շատ կարևոր է որպեսզի Հայաստանում լինի օրինական այսինքն կանոնավոր բանակ մենք ովքեր որ ուսումնասիրել են հայկական բանակի պատմությունը գիտեն որ առաջի լուրջ զորամիավորումը կազմակերպված եղել է անկախության բանակը որը որ եղել է ԱԻՄ-ի ստեղծած անկախության բանակը որի ազգային միացյալ կուսակցության հա որի չէ ազգային միացյալ կուսակցությունը 87-ին դարձավ ԱԻՄ ազգային ինքնորոշում միավորում ու Մովսես Գորգիսյանը ստանձնել էր
անկախության բանակի հրամանատարությունը։ Հեսա մի հատ փոքրիկ լավ պատմական ակնարկ կվերադառնան Գերագույն խորհուրդ, որ Աշոտ Նավասարդյանին բանտից բաց են թողում, ինքը լինում է ոնց որ Մովսես Գորգիսյանի համար ավագ ընկեր, ավագ եղբայր։ Մովսեսը ասում է, որ Աշոտ դու պետք է լինես, էլի, դու մեր մեծ եղբայրն ես, Աշոտին է ոնց որ փոխանցում հրամանատարությունը։ Աշոտի ենթակայության տակ գլխավոր հրամանատարը Լեոնիդ Ազգալձյանն էր։ Երբ որ արդեն Հայաստանը անկախանում է եւ այսպես քաղաքական կյանքը սկսում է արթնանալ Հայաստանում եւ արդեն ԱԻՄ-ը լուրջ քաղաքական կառույց էր, որը ներկայացված էր խորհրդարանում, Լեոնիդը ասում է՝ դե օքեյ, ես ուրեմն դուրս եմ գալիս կուսակցական այդ ամեն ինչից, այսինքն ԱԻՄ-ից դուրս է գալիս բանակը եւ քանի որ արտասթան ինքը շատ առաջադեմ գործիչ էր, ասում էր անկախության բանակ չի, որտեղ անկախացել ենք, վերանվանում ենք ազատագրության բանակ եւ Լեոնիդը դառնում է ազատագրության բանակի նոր հիմնադիր եւ հրամանատար։ Այսինքն ինչ եմ ուզում ասել, այն մարդը, ում ղեկավարած կուսակցությունը առաջի լուրջ բանակն էր ձևավորել որպես այսպես զորամիավորում կազմակերպված, առաջարկում էր կանոնավոր լուրջ այն բանակը, որը հիմա է։ Լևոն Տեր-Պետրոսյանը ասում է դա վտանգավոր է, որովհետև երբ որ տեսնեն, որ մենք դες բաներով ենք զբաղված, հնարավոր է մեզանից գլուխ թեքեն կամ նույնիսկ օգնեն մեր հակառակորդին։ Դրա համար մենք դա չենք անի։ Ու այդ նույն բանը հետո Պարույրին պաշտպանում էին Ազատ Արշակյանը, Աշոտ Նավասարդյանը ելույթ է ունենում, այդ վիդեոն էլ կա, որ պաշտպանում է ինքը։ Ու այդ նույն ելույթ, դրա նման ելույթ տեղի է ունենում, երբ որ էլի այդ նույն մարդիկ խոսում են ազգային սահմանադրությունից, որ ժողովուրդ մեզ պետք է ազգային սահմանադրություն։ Դեռ 90 թվից ու կրկին Լևոն Տեր-Պետրոսյանը, ես չեմ ուզում սա ինչ-որ հակա Լևոն Տեր-Պետրոսյանական եթեր ստացի, տես բան չկա, բայց ուղղակի փաստ եմ ասում։ Կրկին զսպում է, որ դա պետք չի անել։ Նույնն էլ այդ նույն մարդը զսպում էր, երբ որ Մովսեսենք պետք է դրոշը բարձրացնեին, ասում էին չէ, հիմա որ մենք անկախանանք, կարող է Արցախի հետ խնդիր լինի, ավելավ է եկեք Արցախը ազատագրենք, կպցնենք սովետական Հայաստանին, հետո նոր փորձենք տեսնենք ինչ է լինի։ Բայց պարզ չէ, որ եթե մենք անկախ չլինեինք, մեզ ով էր թողում անեինք ինչ ուզում էինք։ Այսինքն մենք ունեցել ենք ուղղակի անընդհատ գործիչներ, ովքեր միշտ չեն եղել հեռատես, կամ չեմ ուզում ասեմ, բայց կամ հատուկ են դա արել, ու դրա համար այդպիսի խնդիր է եղել։ Ու հիմա մենք այդ նույն, ուրեմն մեր երկրի միշտ ղեկավարները եղել են թե շատ այդպիսի մտածողության մարդիկ։ Ես չեմ ուզում եմ վատն էին, ինչ էին, բայց այդ մտածողության մեջ էին։ Դրա համար մենք էլ այդ մտածողության մեջ, ասենք, այդպես ապրել ենք, այսինքն այն մարդիկ, ովքեր քաղաքական, օրինակ տես Դավիթ ջան, ես Մովսեսին ինչու եմ նշում, որտեղ ինքը մեր նոր քաղաքական գործիչների այդ առաջի սերնդի երիտասարդության եզակի բացառիկ դեմք է։ Դու Մովսեսի մասին որտեղ ես լսում Հայաստանում։ Կամ Մովսես Գորգիսյանի հուշարձան մի հատ կիսանդրի կա փոքր Բաքում։ Ու արի ուրիշ բան, նույն Նավասարդյան Աշոտը, ասենք այն մարդկանց, ովքեր չկան, հա, որովհետև մարդիկ, ասենք, երբ որ ես խոսում եմ Կոմանդոսի հերոսացման մասին կամ Հայրիկյանի մասին, որպես անկախության պայքարի առաջնորդ եւ այլն, մարդիկ մեկ լինում են մարդիկ, ովքեր նեղվում են, որովհետև կարծում են, որ այդ մարդիկ փառք Աստծո ողջ են եւ կարող են այդպիսի ուրեմն իրենց պատկերացրած ինչ-որ գովազդից, այդ մարդիկ պատկերացնում են դա որպես գովազդ, այդ ճիշտ հարգանքի տուրքը, մտածում են, որ դա էդի քաղաքականացված բան է, էլի, ոնց որ այդ մարդուն ավելի շատ հեղինակություն տաս։ Եթե դուք դրանից նեղվում եք, մենք միևնույն է խոսելու ենք դրա մասին, բայց հիմա այս պահին, ասենք այն մարդկանց, ովքեր չկան։ Աշոտ Նավասարդյանը, եթե դուք ուսումնասիրես, չնայած ես գիտեմ դու ծանոթ ես մնացածը, ժողովուրդ, եթե ուսումնասիրեք Նավասարդյան Աշոտի կենսագրությունը, իր տաժանակրությունը, իր անկախության պայքարը ու իր ուրեմն անկախության բանակում իր գործունեությունը, հետո նաև ուսումնասիրեք իր դերը հայկական քաղաքական կյանքի կայացման մեջ, հետո իր հոդվածները կարդաք, դուք ուղղակի կապշեք, որ այտենց գործիչ կասեք, այս մեր հայն է, բայց դուք ոչ մեկը շատերը չգիտեք Աշոտ Նավասարդյանը ով է եղել։ Հասկանում եք, դրա համար ես ինչու եմ ասում, որ մենք հիմա խոսում ենք, էդ էլ ասեմ ու այս թեմայով շատ ես երկար չեմ խոսի, կներեք ինձ, բայց նայեք, օրինակ այս տարի 20 թվականին լրանում է Հայկազ Խաչատրյանի 100-ամյակը։
Հիմա ես ուզում եի մայիսի 28-ին նշեի մի գրքի հրապարակումով, բայց չստացվեց, հուսամ սեպտեմբերի 21-ին կստացվի։ Ժողովուրդ, ով չգիտի, Սովետական միության ժամանակ երկու բառով եմ ասում, ստեղծվել է հայկական անկախական պայքար, որի հիմնադիրը եղել է երկրորդ համաշխարհայինի վետերան, հետախույզ, սովետական բանակի հետախույզ, նկարիչ Հայկաս Խաչատրյանը, ով մոտիկ ընկեր էր Պարույր Սևակի, մեր հարկարժան, եւ Մինաս Ավետիսյանի հետ, ովքեր կիսում էին իր գաղափարների, ի տարբերություն շատ ուրիշ բանաստեղծների եւ նկարիչների։ Հիմա Հայկաս Խաչատրյանը եղել է այն մարդը, ով որ ոգեշնչել է այն երիտասարդներին, ովքեր մշակել են այն ծրագիրը, որը իրականություն է դարձել 1991 թվականի սեպտեմբերի 21-ին։ Հիմա այդ մարդը մեր անկախության պայքարի հիմնադիրն է։ Այդ մարդու անունը քանի հոգի գիտի։ Հասկանում ես, այսինքն տես քաղաքական գործիչների անուններ եմ չէ տալիս, Հայկազը, Մովսեսը, Աշոտը Նավասարդյան, այն մյուս Այս մարդկանց անունները եթե մարդիկ չեն ճանաչում, իսկ ճանաչում են ոչ պակաս հարգելի, սիրելի մեր ավելի այսպես ֆիդայական գործիչներ, ովքեր ավելի այդքան չեն խորացել ժողովրդավարական գաղափարների մեջ, պետականամետ, ավելի շատ ուղղակի մարտիկներ են եղել, չէ՞, ամեն երկրում բանակը պիտի ունենա իր հեղինակավոր մարտիկներին։ Բոլորը ասենք Վաշինգտոն կամ Մժդե չեն լինում, որ համ լինեն լավ զինվոր զորավար, համ էլ լավ քաղաքական գործիչ, տենց շատ քչերին է տրված։ Դրա համար մենք հիմնականում ավելի շատ հակված ենք այդ բանին։ Հետո մենք չենք ճանաչում մեր շատ սիրված զինվորականների, ովքեր որ հերոսացել են Արցախում ապրիլյանի ժամանակ, բան, որ հիմա ծառայում են սուս-փուս, իրենց անունը ոչ միտեղ չկա, ասենք իրենք ծառայության մեջ են, բայց որովհետև նրանք կանոնավոր բանակի սպայեր են։ Դե դա գալիս է երևի առաջինը ազգային գաղափարախոսության բացակայությունից, այսինքն պետական գաղափարախոսություն չունենք։ Ով է Ազգային ունենք հակառակ, երևի պետականը չունենք։ Ով է հայկական հերոսը։ Այսինքն դու պետք է իմանաս լինի մի տեսակ, որ հենց այդ տեսակի, այդ նպատակի ու այդ գաղափարի մարդը առավելագույն անկախական եւ առավելագույն հայակենտրոն գործիչը պիտի լինի ազգային հերոս։ Պետականամետ։ Հա, էլի պետականամետ։ Ու մենք դա չունենք։ Մեկ էլ մենք նաև խնդիր ունենք քաղաքական, որտեղ դե մտածում են, ասում են հիմա շատ, օրինակ, sense բան ասեմ, հա, քեզ չեմ ուզում, անուններ չեմ տա, ոչ ոքի չեմ նեղացնի, բայց երբ որ ես ընկերություն եմ անում այստեղ նաև հիմնականում այստեղ Մոսկվայում հայկական հոմենթմենի մասնաճյուղի հետ շատ մարդիկ կան, տարբեր մարդիկ, որ մի քիչ սրտնեղում են, որ կարողա ինչ որ իրանց հետ կապված կուսակցության PR-էլ լինի սա։ Այտենց, բայց բոլորը ով ինձ գիտեն, որ այտենց բան չկա։ Ես համակրում եմ իրենց բոլորին, բայց այդ PR-ի բան հաստատ չկա։ Հոմենթմենը առանձին սկաուտներ են, այդ մեկ։ Երկրորդը, երբ որ ես խոսում եմ, ասենք AI-ի, ԱՄԿ, բան չէ, դա իմ համար ոնց որ Դաշնակցությունը 18 թվին, 91 թվին AI-ն էր։ Այսինքն Դաշնակցության այդ դրոշը, կոպիտ ասած, իրանց բան արած, հա, պարզած հեղափոխական, հա, այդ դրոշը 1988 թվին Դաշնակցությունը չպարզեց այդ դրոշը։ Բայց այդ նույն ոգին, որով Դաշնակցությունը 18 թվին էր այդ դրոշը պարզում, նո, այսպես հենց 18 թվի մայիսի 28-ին չի եղել, ԱԳ-ին հետո է եղել դա, բայց այսպես վիզուալ ենք ասում։ Դա արեց ԱԻՄ-ը։ Հիմա ես որ խոսում եմ ԱԻՄ-ից, դա ասում են դե երևի դու իրանց կուսակցությունից ես բանման, ես շատ եմ համակրում իրենց, բայց ես այդ կուսակցությունից էլ չեմ։ Ուղղակի կա մի հատ գիծ, որը սկսվում է, ասենք, մեր Արտաշեսյան նույնիսկ ավելի հին թագավորություններից, տես գալիս է հասնում է Վարդանանց, հետո գալիս է Բագրատունիներին, գալիս է նույն Դավիթ Կիլիկյան, հետո Դավիթ Բեկ, հետո գալիս է մեր Խրիմյան հայրիկից Միքայել Նալբանդյանից մինչև Արամ Մանուկյան, այսինքն այդ շղթան, որը բերեց պետականության կայացմանը, այդտեղից գալիս է ուրեմն մինչև Մովսես Գորգիսյան, ու ընթացքում նաև մենք ունեցել ենք նվիրալներ, որոնց չենք կարող ասենք նույն Մոնթեն, Մարտիրոսը Ժամքոչյան, Վազգենը Սիսլյան, Գուրգեն Յանիկյանը, դա գաղտնի բանակի զինվորներն էին, որ իրենց էլ որտեղ մայիս 28-ը իրենց կյանքում էլ մեծ դեր է ունեցել, ես իրենց հետ շփվել եմ ու այդ հարցը միշտ բոլորին տալիս եմ, որ ինչ դեր ուներ ձեր համար մայիսի 28-ը, իրենք ասում են, որ դա մեր
Փարոսն էր։ Երեք Հայրիկյանի հետ եմ խոսում, մի քանի օր առաջ խոսում եմ Ժան-Կոչյան Մարտիրոսի հետ, ասում եմ դա ձեր համար ինչ էր, ասում է դա մեր համար ոնց որ մի լույս էր, որին մենք ճգտում էինք։ Հայրիկյանին երեք ասում եմ ինչ էր ձեր համար մայիսի 28, ասում է դա մեր համար փարոս էր եւ նշանակում էր, որ կարելի է հասնել հաղթանակի քիչ ուժերով։ Այսինքն այն մարդը լրիվ ուրիշ քաղաքական գաղափարներ ունի, ուրիշ տեղ ծնված մեծացած, ուրիշ կենսագրություն, է սրանք ուրիշ, բայց բոլորը նույն ձև են պատկերացնում այդ տոնը, որպես փարոս, որպես լույս, որպես նպատակին գնալու մեծ ուրեմն այդ մոտիվացիա, հա, որ ասում են։ Հիմա այսինքն Ճիշտ կարգին բան կլներ, չէ, եթե երրորդ հանրապետությունն ու իմ կարծիքով երկրորդ ավելի ճիշտ կլներ անվանել դա երկրորդ հանրապետություն 91 թվից հետո անկախությունից հետո հռչակագիրը լիներ, ասենք, այսօր ոնց որ դու խոսակցության ընթացքում ասացիր, լիներ մայիսի 28-ին, էլի, ոնց ասում ես, չենք հասկանում, չենք ժողովում, երբ է մեր անկախության օրը, երբ ենք մենք անկախացել։ Իմ մոտեցումն էլ քեզ ասեցի, որ այս մայիսի 28-ը ընկալում են որպես ծնունդը, հա, Հայաստանի պետականության ծնունդը, որտեղ անկախանալ այդ ժամանակ ես ումից ենք, սա անկախանում ենք Կովկասյան այդ խորհրդից, Ռուսաստանից, Թուրքիայից, բոլորից ավելի շատ կազմավորում էինք, ազատագրում եւ կազմավորում, փլատակներ, այսինքն ոչ մի բան չկար, այդ ավերված տարածք էր, ոչ ինչ որ կոմունիկացիա կար, ոչ ճանապարհներ կար, ոչ շինություն կար, ժողովուրդը սոված, արտերը անմշակ, առանց գերբ, առանց այսինքն զրոյից, ոնց որ ամայության մեջ ստեղծում ենք պետականություն, հա 91 թիվը արդեն լրիվ sense կլասիկ, հա, հասկացողությամբ անկախացում էր։ Այսինքն ինչի չդարձանք 91 թվին մենք առաջին հանրապետության իրավահաջորդը ու ինչ կլներ, եթե ասենք ինչ կփոխվեր, եթե մենք համարենք մեզ առաջին հանրապետության իրոք համարենք, հա, առաջին հանրապետության իրավահաջորդը ինչ կփոխվեր մեր համար։ Դավջան, դե տես, առաջինը արի անցնենք մեր այսօրվա առավոտյան խոսակցությանը։ Ես ու Դավիթը այսօր մի շատ հետաքրքիր մի քիչ փիլիսոփայական խոսակցություն ունեցանք իրար հետ։ Ես իմ մոտ առավոտյան այդ ինչ որ բան եկավ, ոնց որ եւի շատ էս մի բանի մասին մտածում, ինչ որ նոր բաներ, հա, լիցքեր ես ստանում այդ թեմայով, մտածելու, խորհելու, սենց հետաքրքիր միտք եկավ, որ ասում եմ, լավ, ամեն դեպքում պետականության վերականգնում, անկախություն, բան եւ այլն, նույն այդ օրվա համարյա նման ձևակերպումներ ունի սեպտեմբերի 21-ը։ Հիմա ասում եմ, եթե օգոստոսի 23-ին 90 թվի ընդունվեց հռչակագիր անկախության, դեմ կար սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր, հունվար, փետրվար, համարյա մի 8-9 ամիս։ Հիմա միթե չգտնվեց բայց ես չեմ ասում վատ է, որ չգտնվեց, որտեղ ես 32 տարվա մեջ առաջի անգամ սրա մասին մտածել եմ։ Մի հեռատես գործիչ ասել ժողովուրդ, իսկ ինչ եթե մենք անենք հանրաքվեն մայիսի 27-ին կամ 20, այսինքն նենց որ 28-ը համարվի անկախության օր, եթե այո ասեն, իսկ արդեն կար այդ նախադրյալները, որտեղ 94%-ով թե 96 sense տատանվում են թվերը ինչ որ արվեր հենց այդ օրը կամ մի օր առաջ մյուս օրը հայտարարվեր ու անկախության օրը կրկին լիներ մայիսի 28-ը, մենք ինչքան բանից կխուսափենք։ Հիմա մեր համար շատ նորմալ է, մենք ունենք երկու անկախության, պետականության վերականգնման լիքը այսպիսի տերմինոլոգիայով օր, որը որ մենք նշում ենք, մենք ուրախ ենք, բայց մեր օտարազգի ընկերները չեն հասկանում ոնց կարող է մի մարդ իր երկրի անկախության օրը День независимости ռուսերը կամ ամերիկացիների համար Day of Independence, Independence Day ասում ես մարդը տարին երկու անգամ անկախություն է նշում, ինչ-որ բան է ինչի սրանց մոտ։ Այսինքն երկու Հայաստան, երկու ուղղագրություն, երկու բան, ինչ եմ ասում դրան, երկու զինանշան, երկու կաթողիկոսարան, երկու այս բանը, երկու հանրապետություն, երկու հանրապետություն, Հայաստան, Արցախ, հեսա մի հատ էլ որ Նախիջևանը ազատագրենք, լինելու է Հայաստան, Արցախ, Նախիջևան եւ Սփյուռք։ Ու այդ ամբողջը հավասարեցնելու ենք Հայաստանին, նույնիսկ Սփյուռքը, գիտության, մշակույթի, սպորտի եւ երիտասարդության, սիրում ենք մենք այդպես բաներ։ Ու հետաքրքիրը գիտես որն է, որ երկու հիմա էլ ունենք երկու անկախության օր, ժողովուրդ, ես ասում եմ, մենք հարգում ենք եւ շատ սիրում ենք
մեր համար դա սրբություն է, թե մայիսի 28-ը, թե սեպտեմբերի 21-ը, բայց եւ մենք դա ընդունում ենք, ուրիշ տարբերակ չկա։ Բայց սա ինչի ենք ասում, մենք սա չենք ասում, որ սեպտեմբերի 21-ը ինչ-որ բանով թերի է կամ բան։ Մենք ասում ենք, որ թերացումները ժամանակին բերում են այն նրան, որ հիմա մենք 30 տարեկանում չենք կարող հասկանանք, հիմա մեր անկախության օրը ո՞րն է։ Մենք ուզում ենք պետական մի հատ օր ունենանք, մի հատ ուղղագրություն ունենանք, մի հատ հայրենիք ունենանք։ Հասկանում ես, Արցախը իմ հայրը կռվել է Արցախում, իմ տատիկը Արցախից են։ Հիմա Արցախը իմ հայրենիքն է, թե չէ։ Հայրենիքն է, այսինքն Արցախի հանրապետությունը իմ հայրենիքն է, բայց ես հայաստանցի եմ, հայ եմ։ Ես հայ եմ, Հայաստանում եմ ծնվել, հայաստանցի եմ անձնագրով, հիմա ո՞րն է իմ հայրենիքը, ինչու եք դուք բաժանում դա։ Այսինքն իմ ասած այն է, որ այսօրվանից սկսած ամեն անգամ, երբ որ մենք թերանանք ու ստեղծենք 10 հատ բան, որպեսզի արժևորենք հենց մեր ստեղծածը, որ այ չէ, այնի կարող է դաշնակցությունը վերցնի իրան, եկեք էս էլ մերը լինի, հետո մեկն էլ մի ուրիշ բան կհորինի։ Այդ ժամանակ մենք ունենում ենք մի քանի հատ ամեն ինչից, լինում է խառնաշփոթ եւ սերունդները, որոնք մեծանում են, չեն կարողանում կողմնորոշվել այդ խառնաշփոթի մեջ։ Դրա համար ինչ որ անում եք, սիրելի պետական այրեր, աշխատեք լինել թե իրար հետ միասնական, թե մեզ իրար միացրեք, մի բաժանեք մեզ լավերի, վատերի, մերոնք չեն, մերոնք են, սև են, սպիտակ են, այս ամեն ինչը մենք չենք ուզում դա։ Ու դրա հետ շատ է անհանգստանում ինչ որ կատարվում Հայաստանում, անընդհատ ինքստինքյան հարադառնում ես էլի այդ բաժանումներին, տարաձայնություններին։ Մենք մեր ամեն ինչը երկու հատ է։ Ինչու պետք է լինի երկու դրոշ, երկու պետություն, երկու ուղղագրություն։ Անդառնանք այդ բանին, դա իրավահաջորդ լինել չլինելուն, լինելուն ինչ կփոխվի։ Դավ ջան, ես սենց ասեմ, ես նախ եւ առաջ մի հատ փոքրիկ առաջարկ, նախ եւ առաջ ուզում եմ մի անգամ էլ այս ուղղակի ասեմ, շնորհավորել մեր բոլոր հայրենակիցներին, նաեւ մեր ազգային մտավորականներին, ովքեր որ ամեն օր են զբաղվում այս հարցով, որտեղ դա հատկապես նրանց տոնն է նաեւ ինչ-որ մի ուրիշ ձև են նրանք այսօր զգում իրենց։ Ես անընդհատ պարբերաբար նայում եմ Արա Պապյանի ելույթները, մանավանդ նաև վերջին, ինքը շատ է խոսում հենց այս թեմայով։ Ես հիմա մի քանի բառով կխոսեմ, եթե ուզես դու էլ ավելացրու, ես առաջարկում եմ ես կամ դու ինչ-որ մեկս իր հետ պայմանավորվենք, կապ կա իր հետ Փառք Աստծո, պայմանավորվենք մի կենթանի այսպիսի եթեր անենք live ուղիղ եթեր ու փորձենք, որ ինքը ավելի մասնագիտորեն պատասխանի, որովհետև մենք ուսումնասիրողներ ենք, բայց մենք հիմնականում հասարակական գործիչներ ենք, որոնք զբաղվում են ամեն ոլորտով, սպորտից մինչև մշակույթ։ Դրա համար ավելի կոմպետենտ մարդ, ով որ կխոսի սրա մասին, ինքը շատ կոմպետենտ է ու հրաշք ուղղակի նվիրյալ մի մարդ, այսպես։ Հիմա ինչ եմ ասում, ինչ մնում է իրավահաջորդությանը, եթե մենք լինեինք առաջին հանրապետության իրավահաջորդ, մեր համար ավելի հեշտ կլիներ համ Արցախի հարցում, որտեղ հենց Պապյանին էի լսում, ասում է, որ եթե մենք լինեինք առաջին հանրապետության իրավահաջորդը, Արցախի հայկական լինելը արդեն ոնց որ միջազգայինորեն փաստվում է։ Հետո այնտեղ կա Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը, Սևրի պայմանագիր, այսինքն լիքը փաստաթղթեր, որոնք բխում են առաջին հանրապետությունից, իսկ խորհրդային հանրապետության հետ դա կապ չունի։ Խորհրդային Հայաստանի պայմաններում մենք անընդհատ բախվում ենք նրան, որ Արցախը ոնց որ մենք չի եղել խորհրդային Հայաստանի մաս։ Ոնց որ մենք բռնակցել ենք մեզ։ Ու գիտես ինչն է խնդալու, այսպիսի մի բան ասեմ, հա, եկեք այս սրա վրա կանգնենք, ես հետո դու կավելացնես, եթե ուզես, եկեք Արա Պապյանին դիմենք, ինքը այնպես պատմի, որ մենք էլ մի բան կսովորենք նաև։ Հա, այսինքն համ էլ մեր ունկնդիրները։ Հիմա ինչ եմ ասում, հետաքրքիր մի հատ բան, ասում եմ, տեսեք, մեր լավ անունները չտանք, մեր հակառակորդները դե ֆակտո չեն զգում, ժողովուրդը չեն զգում, որ այդ տարածքը իրենց հայրենիքն է, որտեղ իրենց հայրենիքը չի, իրենք բան չունեն։ Կարող է ապրել են եւ այլն, բայց մշակույթ եւ այլն ազգային այդ ամեն ինչ ավանդույթները բան իրենց այնտեղ չի։ Բայց դե յուրե նրանք դրա համար այսօր կռվում են։ Զգում են, որ պիտի կռվեն։ Իսկ մեր մոտ էսպես է, մենք դե ֆակտո գիտենք, որ դա մեր հայրենիքն է, բայց դե յուրե անընդհատ Հայաստան-Արցախի հանրապետություն, Հայաստան-Արցախ, Հայաստանի դրոշը եռագույն, Արցախին է այդ գծիկներով։ Այսինքն
Ինչ եմ ուզում ասեմ, որ մենք գիտենք, որ դա մեր հայրենիքն է, մենք գիտենք, որ դա մեր Սյունիքի եւ չգիտեմ, այն Գեղարքունիքի մնացած այդ ամեն ինչի պես մի բան է, ճիշտ է մեզ խանգարում, որ ուղղակի մենք եթե նույնիսկ խնդիրներ կա միջազգային օրենքի, գոնե մեր ժողովրդին ասեն ժողովուրդ, սենց բաներ պիտի արվի։ Գոնե հայության համար, հասարակության հա, համար այդ իսկ ուստի մենք բարիերները հարվեն։ ասենք որ հա այդ հայաստանցի Ղարաբաղցիները եկան, բան, այդպես բաներ չկա ժողովուրդ։ Հետո մի բան էլ եկեք այդ Արցախը Արցախ կոչենք ժողովուրդ, երբ որ հայկական Կարսը ասում ենք թուրքերեն Ղարս, հայկական Արցախը ասում ենք թուրքական Ղարաբաղ, կամ հետո ոնց որ Տիգրանակերտին ասես Դիարբեքիր։ Հիմա ինչ մենք ազատագրենք Տիգրանակերտը, անունը պետք է լինի Դիարբեքիրի Բերդը, այդ Բերդի։ Այսինքն հասկանում եք, հիմիկվանից եկեք այդ ամեն ինչը ճիշտ հիմքերի վրա տնենք, որ հետո մենք չբախվենք այդ խնդիրներին, որովհետև հետո մեզ ասելու են Ղարսը մեր երկրի ղեկավարը վերը կանալու, ասի մենք երեք այցելեցինք Ղարս, ու դեռ ժողովրդի կեսը նեղվելու են, որ եղբայր Կարս, ասենք Ղարաբաղ չի, Արցախ է, հասկանում ես, դրա համար այդ ամեն ինչը պիտի շտկվի հիմա, ու ցավոք սրտի ամեն ինչից խոսվում է բացի դրանից, մեր բարձր ամբիոններից մենք չգիտենք ազգային գործիչներ, ովքեր որ այդ խնդիրներին լուրջ անդրադառնում են ու այդ հարցերը բարձրաձայնում են, որ մենք էլ իմանանք, որ այս մարդն է այդ ազգային գործիչը, որը մեզ այնտեղ ներկայացնում է, մեր հետ այս ազգային մտորումները, այդ մարդու հետ աշխատենք, չկա տենց մարդ, ցավոք սրտի, իսկ ովքեր էլ որ կան, ներկայացված չեն բարձր ամբիոններում, այտենց Նենց որ այդ պահով կարծում եմ իրավահաջորդությունն էլ երևի թողնենք մեր հարգարժան պարոն Պատյանին։ Հա, մեծ առանձին մեծ թեմա է։ Հա, որտեղ չէ, գիտես ոնց Դավ ջան, կարելի է ասել, Չամեն դեպքում կարծում եմ ինչ որ լուրջ խնդիրներ եղել են, այսինքն հնարավոր չի որ 90-ականների մտավորականությունը քաղաքական գործիչները այդ թեման քննարկված չլինեն գիշերներով, ցերեկներով, օրերով, հա վստահ եմ Նարապյանը ավելի լավ տեղյակ է պատմի այդ process-ների մասին, ուղղակի այտենց սիրողական մակարդակով հետաքրքիր էր զուտ ինչի խորհրդային Հայաստանի հետ նոր։ Միգուցե թույլ ենք վախենում ենք այդ պրետենզիաները ներկայացնելու մեր հարևաններին։ Միգուցե իրոք մեզ թույլ չեն տվել։ Գիտես ոնց Արի մի հատ սիրողական կարծիք ասեմ, բայց սիրողական կարծիք, որը ձևավորվել է տարիներով, ամեն օր մտածելով, կարդալով, համեմատելով, ուսումնասիրելով։ Մի քանի բան, առաջինը իմ կարծիքով գալիս է ոչ կոմպետենտությունից, այսինքն մեզ մի քանի տարի առաջ թվում էր, որ մեր պետական այրերը տարբեր այդպիսի դեմքերը բարձրաստիճան ամեն ինչ գիտեն, բայց երբ որ անձնապես խոսում ես, շփվում ես, հասկանում ես, որ շատ բաներ չգիտեն, դրա համար չեն խոսում, պարզապես չգիտեն, որ լսում են, հետաքրքրվում են, ասում ինչ լավ բան եք ասում, ժողովուրդ, այսինքն մի փոքր ոչ կոմպետենտություն, որպեսզի համեստ հնչի, էլի ասում եմ, mēs բոլորը ընդունենք որպես համընդհանուր ազգային խնդիր։ Տեսեք, հարց տվեց, ես հասկացա, որ կարամ ասեմ, բայց պիտի սիրողական ասեմ, ասի մարդ կա, որ լավ գիտի։ Այսինքն ես չեմ ամաչում, որ այդ հարցում ես կոմպետենտ չեմ, դուք եմ մի ամաչեք։ Մինը դա վիրավորական չի, հարգելով եմ ասում։ Հետո կա մյուս բանը, բացի կոմպետենտությունից, հա, կա մի հատ ուրիշ խնդիր, որ գալիս է այդ քո ասած վախը։ Մի քիչ այդ օտարության մթնոլորտում չապրած, այդ չեպված, չկռված վիճակ, օրինակ տես, ես միշտ մի հատ հետաքրքիր բան եմ ասում, այսօր էլ ասենք, որ ով չի լսել, լսի։ Տեսեք, Հայաստանի մեր հանրությունը մեր հակառակորդ ազգերի հանդեպ ունի այսպիսի պատկերացում, նրանք մի ազգ են, որի զինվորները կանգնած են սահմանում մեր դիմաց ու պատրաստ են կրակել կամ կրակում են։ Իսկ մենք այդ մարդկանց տարին մի քանի անգամ տեսնում ենք, դրանց հետ կռիվ ենք տալի, դրանց հետ բանավիճում ենք, դրանց հետ ֆիզիկապես կռվում ենք, այսինքն մենք այդ մարդկանց ամեն օր տեսնում ենք, շաբաթում, նրանք մեր էջերին հետևում են, մտնում են, նայում են, օրինակ ես այն օրը տիրիվ կոնտակտի էջից երկու հոգու բան արեցի, բլոկ գցեցի, որտեղ ոչ թե fake էին, այլ ընդգծված այդ ազգանուններով մարդիկ էին ու ընկերներում սաղի մոտ այդ դրոշներ, այդ լուստ, կիսալուսնի Այսինքն որ ասի ովքեր են սրանք մտած փաստորեն մեր էջն են որ այդ մարդիկ են ովքեր մեզ հետևում են մենք իրանց ուշադիր ենք իրանց հետ բախվում ենք առնչվում ենք բանավիճում ենք որ այդ ամեն ինչի մեջ էփվում ես հետո որ ասենք նաև խնդիրներ կար գիտես նժդեի հետ կապված մենք
վախվեցինք ում հետ ասես, էլի չառանձնացնենք։ Ոնց որ արդեն չես վախում, դու հասկանում ես, որ մարդիկ են մեր պես, որոնց հետ պետք է պայմանավորվել ու թելադրել նաև հարգելով իրենց ուրեմն կարծիքը եւ իրենց մոտեցումները, թելադրել ու պատմել նաև մերի մասին, որ ժողովուրդ, էս իհարկե սենց է, բայց կա սենց բան, ու այս բանը մնում է բաց։ Իսկ այդ մարդիկ, որ դրա մեջ չեն էփվել, նրանք դեռս հերվում ինչ-որ մի վախենալու բան ու մտածում են, բա ոնց ասենք դրա մասին, բա որ ասենք հանգարց դուրները չգա, բա որ հանգարց մի բան խախտվի, բա որ հետները վեճ լինի, բա որ մեզ մի բանից զրկեն։ Հասկանում ես, դրա համար հետ եմ ասում, որ ասենք հիմա օրինակ ասեմ, էլի sense մի հատ հռետորական բան եմ ասում, դա օրակարգային չի։ Այն Գարեգին Նժդեի հրապարակի Սպանդարյանի արձանը։ Սպանդարյանը հակազգային են ազգամերժ Նժդեի ասած ցեղամերժ գործի չի եղել, չենք ասում վատը ինչով էր բան, ինքը հակահայ գործի չի եղել գլոբալիզացման, համաշխարհային սովետականացման կողմնակից։ Եվ այս մեր ժողովուրդը անկախացել է 91-ին։ Այդ ցավները տանեմ, ով է ձեզ խանգարում, այդ մարդու արձանը հանեք, այդտեղ կամ Նժդեինը դնեք, կամ էլ մի ուրիշ, ասենք Հայկ Ասատրյանի արձանը դնեն։ Հայկ Ասատրյանը Նժդեի զինակիցներ, մեծ հայ։ Այդ մեկ։ Հետո եղավ հեղափոխությունը։ Աշխարհը խառնված էր, ասում էին դե հայերի մոտ հեղափոխությունը, ինչ որոշեն, էդ էլ կանեն։ Ով էր խանգարում այդ նույն բանը անեիք այդ ժամանակ։ Կամ են, էդ էլ ասեմ, են Հայաստանի կայարանը, որ կա Երևանի։ Ստից բան է, էլի եմ ասում, օրակարգային չի, բայց վրեն սովետական Հայաստանի զինանշանն է։ Այդ հիմա ասում եմ, ով է դուք հակայեք կամ ինչ-որ մեկին վատն եք համարում։ Ուղղակի ասենք Երևանի կայարանն է, պիտի լինի Երևանի առյուծը։ Սպանդարյանը ցեղամի ազգային գործ չի անում, մանավանդ եթե Նժդեի հրապարակն է, Նժդեի արձանը արդեն դրել եք հրապարակում, չեք ուզում տեղափոխեք օրինակ, դրեք մի մարդ, ով որ սերտորեն կապված է եղել կամ Նժդեի հետ, կամ իր գաղափարների հետ, ու տարածեք այդ մարդու ուսմունքը։ Հիմա հասկանում ես, այս մանուկներ կա, որ ես խոսում եմ արձաններից, դա երկրորդական բան է։ Բայց դա էլ մեր պատմության մի մասն է, ասենք ես համարում եմ, որ իրավունք չունենք մենք հրաժարվելու ոչ մի հատվածից մեր պատմության։ Դավժան, հա, բայց եթե բռնած դրական բացասական մերն է, պետք է իմանանք։ Դրական բացասական մերն է, բայց եթե հակահայկական է, թող տանեն ինչ-որ մի թանգարանային բացօթյա, այդտեղ հավաքեն այդ մարդկանց հուշարձանները։ Դրա համար եմ ասում, չկա ազգային գաղափարախոսություն, այսինքն չկա, որ իրական հայկականը այնն է, որտեղ որ կա ազգային պետական ուրեմն միասնականության գաղափարը։ Եթե դու ունես դա, դու տեղ ունես, եթե դու դա չունես, ուրեմն դու երրորդ։ Հասկանում ես, ասենք սենց ասեմ քեզ, Ամերիկայում, օրինակ, եղել է, չէ, ուրեմն կոնֆեդերատիվ շտատներ։ Այդ կոնֆեդերատիվ շտատների այն մարդիկ, ովքեր կռվում էին Միացյալ Նահանգների դեմ, այսինքն ստրկության կողմնակիցներն էին, այդ յուգից, հարավից, նրանք կռվում էին բանի համար, ինչ են ասում դրան, կռվում էին Ամերիկայի Միացյալ Նահանգների դեմ, կոչվում էր կոնֆեդերատիվ նահանգներ Ամերիկայի։ Հիմա այս մարդկանց հուշարձանները Ամերիկայում կան։ Ճիշտ անընդհատ ասում են հանեք, կեսը հանում են, հետո հետ են դնում կամ կեսը չեն դնում, բայց այդ բանը, այդ խնդիրը Ամերիկայում միջև այսօր արդիական խնդիր է։ Բայց իրանք ինչ են անում։ Իրանք այդ ամեն ինչը հարգում են, ասում են սա մեր պատմությունն է, սրանք էլ են եղել ամերիկացի, տեղ ունեն։ Բայց նրանք չեն տանում դնում Վաշինգտոնի կողքը այդ բանի, հասկանում ես, այնտեղ դնում են Լինքոլնի։ Այսինքն կա տեղ, մայրաքաղաք կամ ինչ-որ մի կենտրոն, ինչ-որ մի բան, որտեղ պետք է լինեն ոնց ասեմ, ազգի նվիրալները, ոչ թե պիտի լինի ազգի թշնամին, ով որ գիտես, արի օրինակ բերեմ։ Օրինակը բերեմ ու ես չեմ երկացնի, եթե ուզես շարունակեմ։ Պատկերացրու սենց։ Արի մեր վրա օրինակ բերեմ, որ ոչ մեկ չնեղանա, մենք էլ իրարից, որտեղ երկուս մասին ենք խոսում։ Հիմա ինչ-որ մի պետություն, Աստված մի արած չէ, հարձակվի Հայաստանի վրա, մենք մոռանանք մեր անձնագրերը, մեր բանը, միանանք այդ պետության բանակին, իրանց զինվորական հագուստը հագնենք, իրանց այդ նաշիկ կերպով դրոշով,
մտնենք Հայաստանի գրավմանը մասնակցենք, հետո նվաճվի ու մենք գործիչներ լինենք այդտեղ ամպագորգոր այսպիսի անուններով ու դրանից հետո գան ինչ-որ նվիրալ նորմալ տղերք, ազատագրեն Հայաստանը, հետ բերեն, բայց մեր արձանները թողեն հրապարակի մեջտեղը։ Քո կարծիքով դա ճիշտ է։ Ու հետո սերունդներն էլ ասեն ասեն էսեն երկուսն են, որ կռվում էին հայկական կանոնավոր բանակի դեմ, հայ զինվորներ էին սպանով, հագուստով զինվորական։ Դա ասում է դե բախի են, ինչու են դրել։ Դա ասում է դե պատմություն է, էլի պիտի իրենք էլ լինեն։ Հասկանում ես, ես ինչի եմ ասում, որ սենց հարցեր կա, ու էսի ոչ թե ինչ-որ ծայրահեղություն է բան, ուղղակի սա մի բան է, որ կարծում եմ պիտի լինի այդ ճիշտը ազգային գաղափարախոսության, գաղափարի, նպատակի, ուր ենք մենք գնում։ Մենք գնում ենք դեպի, մենք երազում ենք, որ դու այսօր ինձ ինչ ես շնորհավորել։ Եվ որ շնորհավորեցի, ես հասարակ ասի Դավջան շնորհավոր, դու մի հատ նես բան ասիր, ես այդ կյանքում չեմ մոռանա, ասիր թող վերջի անկախության օրը լինի, որ մենք իրար շնորհավորում ենք, այսինքն որ կարիք չունենանք կրկին երկիրը ազատագրելու ու նոր օրեր ունենալու հետ։ Ու ես ասում եմ, ընտիր բան ես ասում, մեր նպատակը ու երազանքը, որ Հայաստանը ինչքան հնարավոր է հարատև, ցանկալի է, ինչքան հնարավոր է հավերժ լինի անկախ պետություն։ Այդ ճանապարհին մենք պիտի հակազգայինը գոնե կողք դնենք, ոչ թե շպրտ, եթե օքեյ չենք շպրտում, դա մեր պատմություն է, գոնե կողք դնենք, կողքից դա էլ լինի։ Բայց եթե մենք չենք ճանաչում Լևոն Շանթին, Արամ Մանուկյանին, այս մեկին, այն մեկին, բայց ասենք ճանաչում ենք Սպանդարյանին կամ այն Միկոյանին էին մեջ գցել եւ այլն, դա մեր պատմությունն է, բայց դա այն չի, որտեղ մենք գնում ենք, հասկանում ես։ Եթե դու ուզում ես, արի կոպիտ օրինակ բերեմ, եթե դու ուզում ես մի լավ աղջիկ ես գտել, ինչ որ մեկը ուզում է իր հետ ամուսնանալ, կյանք ստեղծել, պետք չի նախքին, այսպես ասած, սիրուհիներին վերադառնալ, կապվել իրենց հետ, այն մարդկանց, ովքեր ոչ մի օգուտ չեն տվել այդ գործում։ Դրա համար այսպես օրինակ եմ բերում, կոպիտ օրինակ էր, բայց կարծում եմ, այսպես կենցաղային օրինակով փորձում ենք հասկանալ։ Դեպի Քանի որ օրինակն էլ մեր ինձ ու քո վրա, հա, բերեցիր, չնեղանալու համար ավելացնեմ, որ այս թեմաների մասին մյուս անգամ խոսենք կամ միայն խոսենք Երևանից, Հայաստանից։ Դա ինձ թվում են առաջի կետերն է, որ համաձայն եմ Դավջան, լրիվ։ Այն որ մենք հիմա հանրության համար էլ նշենք, որ իհարկե մենք հիմա խոսում ենք, հա, փորձում ենք հասկանալ այդ ազգային գաղափարախոսությունը, մայիս 28-ի դերը, խորհուրդը հայ ազգի պատմության մեջ, պետականաշինության մեջ, եւ առաջին հերթին նշենք, որ մենք էլ ենք հասկանում այդ կարեւորությունը, այսինքն երկիրը, որ անկախացել է ինչի համար, որովհետեւ ազգը բնակվի այդտեղ, որ մշակույթը պահպանվի այդտեղ, հայերեն խոսեն այդտեղ, չէ, նույն ժամանակ էլ լիքը գործիչներ, մտավորականներ, ուղղակի հայեր ապրում են Հայաստանից դուրս նորմալ լավ զարգացած երկրներում։ Դավջան, լրիվ համաձայն եմ, շատ ճիշտ ես, ու մենք ամեն օր դրա մասին մտածում ենք ու մենք խոսել ենք դրա մասին, այսինքն մեր ապագան տեսնում ենք Հայաստանում, մեր գործունեությունը, ամեն մեկս ունենք դուրս է ինչ-որ նպատակներ կենցաղային, ինչ-որ տարբեր եւ այլն գործունեությունների հետ կապված, որ պետք է անել եւ վերադառնալ, ու ես միշտ ասում եմ, որ շատ հարգում եմ ամեն այն մարդուն, ով ապրում է Հայաստանում եւ ասում եմ, որ այդ մարդիկ հենց այն ոնց որ այն հիմքն են, որի վրա այսօրվա հայկական պետականությունը կանգնած է։ Բացի մեր մշակույթից, ավանդույթներից, մեր այդ ամենի մեր լեզվից, նաև այդ մարդկային գործոնը, որ մարդը իր հողի վրա գնում է աշխատանքի, գալիս է եւ այլն, այդ բոլոր մարդիկ ինչ որտեղ մի փոքրիկ հերոսություն են անում ապրելով Հայաստանում ամեն օր։ Ну չեմ ասում իհարկե այն մարդկանց, ովքեր նկատառումներով ինչ որ այսպես զբաղված են ինչ որ ուրիշ վատ բաներով, խոսում ենք հասարակ ժողովրդի մասին, ու դա շատ կարևոր է։ Մեզ էլ Փառք Աստծո մենք կարողանում ենք պահպանել մեր մեջ այդ հայկականը, նաև սփյուռքում ենք ինչ որ օգուտ տալիս ու շատ շուտով արդեն Աստված տա, մենք էլ լինենք Հայաստանում մշտապես, դե հիմա մենք տարին քանի անգամ, դու անցյալ տարի գնացիր 5 թե 6, չէ՞ անգամ։
Հա դե հնարավորություն ինչքան ներում է։ Հա, ես 4 անգամ, այսինքն տարին 4-6 անգամ մենք լինում ենք Հայաստանում, ընդհանուր ես հաշվել եմ տարվա մեջ, եթե այս վիրուսի բանը չհաշվենք, վարակի, մոտ 2.5 ամիս, 3 ամիս ես լինում եմ Հայաստանում, բայց դա էլ կարծում եմ քիչ է, այդ քո ասածը շատ ճիշտ էր։ Տենց մենք Ահագի երկար խոսեցինք, արդեն երևի մարդկանց ձանձրացեցինք, ասենք բուն թեմայի մասին խոսեցինք, իրար շնորհավորեցինք, մայիսի 28-ի խորհուրդը ինձ թվում է ստացվեց, հա, մեր մակարդակով բացատրենք, ինչքան մենք ենք ընդունում այդ օրվա խորհուրդը, այդ ամիսների, այդ մի քանի տարվա խորհուրդը պայքարի, փորձեցինք կիսվել մեր ընկերների հետ էլ, որպեսզի այսօր ընդհանրապես ինչն էր, հա, մեր նպատակը այսօրվա, այս քննարկման էֆիրի եթերի ավելի շատ խոսեն այսօրվա մասին, ավելի շատ մարդիկ իմանան, խոսքը ոչ միայն մասնագիտական, հա, խորանալ, հայկական հարցով զբաղվել, ուղղակի գոնե սիրողական մակարդակով իմանանք մեր ոչ այնքան անցյալ, հեռու անցյալի կարևոր դրվագների մասին, որը ուղիղ կապ ունի այսօրվա մեր հետ, այսինքն այն սահմանները, որ գծված այն մայրաքաղաքը, հա, այն լեզուն, զինանշանը, դրոշ, այսինքն այն ամեն պետական այդ խորհրդանիշները, որ այսօր մենք ունենք, եւ ֆիզիկական, հա, եւ հոգեվոր, ուղիղ կապ ունի այդ օրվա հետ, այդ առաջին հանրապետության հետ։ Ու մի բան էլ ես նշեմ, մեր հա, ասեմ, հիմա չգիտեմ, միգուցե ինչ-որ բան է փոխել, բայց իմ դպրոցական տարիներն, երբ դպրոցում ուսումնասիրում ենք հայոց պատմությունը, հայ ժողովրդի պատմություն, հա, կարծեմ ճիշտ է այդպես էր կոչվում, հայ ժողովրդի պատմություն, միշտ մոտ հարցեր ինչի հայ ժողովրդի պատմություն, հետո իմաց, արդեն բարձր դասարաններում մի քիչ գլխին գա, որ մենք ունեցել ենք հայ ժողովրդի պատմություն, ոչ թե Հայաստանի պատմություն, ցավոք։ Առաջին հանրապետությանը շատ լավ հիշում եմ մեր տարվա, հա, ես սովորել եմ, ավարտել եմ 2007 թվականին, առաջին հանրապետությանը ընդամենը 2 էջ, ոչ թե նույնիսկ 2 թերթ, 2 էջ էր նվիրված, ուղղակի սենց այս թվին հրճակվեց, այսինքն կարդում ես չես հասկանում, ոնց մեզ ջարդեր, ցեղասպանություններ հրճակվեց այս հանրապետությունով դրուկ, հա։ Այս մարդը առաջի վարչապետն էր, գերբի հեղինակ, զինանշան, դրոշ, պարլամենտական հանրապետություններ, սահմանները, մակերեսը, քանի քառակուսի ու վերջ։ Սենց ամենակարևոր դրվագ իմ համար, ճիշտ եմ ասում, իմ համար դա ավելի կարևոր է, քան նույն Տիգրան Մեծին, որտեղ ես այդ դրա կապը չեմ տեսնում, ես չեմ զգում Տիգրան Մեծի ու Մեծ Հայաստանի, հա, այդ ամեն ինչը, մշակույթը եւ այլն եւ այլն։ Բագրատունիները, Դավիթ Բեկը, այսինքն այդ կապը շատ հեռու է, համ չի մնացել։ Դա ուղիղ կապ ունի, ընդամենը, այսինքն մեր նույնիսկ կան մեր պապեր, որ ծնվել են այդ ժամանակաշրջանում, մեր պապիների, տատիների ծնողները։ Մենք տունը դրա մասին լսել ենք։ Հա, բայց միտումնավոր նույնիսկ մեր պատմության մեջ չի խոսում դրա մասին։ Դե ես ասում եմ, Դավ ջան, դա գալիս է կոմպետենտությունից, թույլ լինելուց, մի փոքր վախից եւ այլն։ Հիմա ասեմ, ես էլ մեր լսարանին այսպիսի մի բանով դիմեմ, ուրեմն մենք նախ եւ առաջ ասեմ, որ մենք չենք պայմանավորվել հարց-պատասխան եւ այլն։ Ուղղակի թեման էինք ընտրել, որ խոսելու ենք ոչ թե պատմական, այսպես խիստ փաստերի մասին, բան եւ այլն, այլ խոսելու ենք ընդհանուր խորհուրդը մեր հայ պատմության ժողովրդի հետ սրտում, մտքում եւ այլն մայիս 28-ի։ Ու մենք Դավիթի հետ ծանոթ ենք արդեն քանի տարի, դա 4 տարի։ 4 տարի ծանոթ ենք ու 4 տարի մենք օրերով, ժամերով խոսել ենք նաեւ այս խնդրի մասին։ Այսինքն տարբեր ազգային թեմաներ, այս խնդիրը մենք ոչ թե խոսում ենք մայիսի 28-ին ու սեպտեմբերի 21-ին, մենք խոսում ենք տարին առնվազն 20-30 անգամ այս թեմաներով ժամերով։ Ու մենք ուզեցինք, որ այսօր ուղղակի այս խոսակցություններից մեկը, որը որ մենք խոսում ենք, տեսեք, մենք էլ ասենք ամեն հարցում միգուցե տենց ինչ որ հարցում տարակարծիք ենք, մեկը մի ձև մտածում, մեկը մի ձև, մենք փորձում ենք ոչ թե ապացուցել, որ հենց այս մեկն է ճիշտ, այլ փորձում ենք ճիշտը գտնել ընդհանուր եւ
այսօր փորձեցինք ձեր հետ կիսվել ես մեր խոսակցությունով, շատ անմիջական է, ինչպես նկատում եք, ու այնպես է, ոնց որ մենք ուղղակի իրար հետ այսպես վիդեո կապով շփվում ենք, որտեղ չեմ կարող ես գնալ իրենց գրասենյակ կամ մեկ այլ տեղում հանդիպենք, ու ստացվեց այնպես, որ դուք շատ մարդիկ տեսան, հարյուրներով կնային, ինձ թվում է, եթե ոչ հազարներով, ու որտեղ որ այնքան էլ չգիտեինք, բաց թողեցինք, որտեղ գիտեինք, պատմեցինք, հուսանք իրոք պիտանի եղանք, եզրափակելով ես իմ մասով, եզրափակելով ասեմ, որ նախ եւ առաջ փոքրիկ հակիրճ հոդվածս կդնեմ մեկնաբանություններում, կարող եք մտնել կարդալ այս թեմայով, հետո անցյալ տարվա դասախոսությունը, մեկ էլ այս թեմայով դասախոսություն եղավ, հիշում ես, որ գնացինք սկաուտների մոտ սեպտեմբերի 20-ը, էդի կդնեմ, դա կդնեմ, հետո ուրեմն էլ ինչ նյութեր ունենք, մեկ էլ ռուսերեն երևի թարգմանենք այսօրվա հոդվածը, էլի հրապարակենք, որ մարդիկ տենց ընդհանուր պատկերացնեն, թեև նվիրված է Գևորգ Կաթողիկոսին կեսը հոդվածի։ Մի հատ ընտեր բան կա, դոկումենտալ ֆիլմ կա, Արամին նվիրված, առաջի ալիքները Հայաստանի վերջերս։ Էդ է կա, այ լավ նյութերը դնենք տակը, ժողովուրդ, գիտեք ոնց, հենց պրծնենք եթերը ավարտենք, մոտ կես ժամվա մեջ ագին նյութեր կդնենք, դուք էլ նայեք, ուսումնասիրեք, ու ինչ ենք ուզում ասել, որ եզրափակելով ասեմ, որ մայիսի 28-ը դիտարկենք որպես խորհրդանիշ, ոչ միայն որպես անկախության, պետականության կայացման Ոչ աշխատանքային օր, ոչ միայն, դե դա բնականաբար, ու նայենք դրան որպես մի այսպես շղթա, որ հետաքրքիր է, այսօր էլի Դավիթի հետ խոսում ենք, ասում եմ, Վարդանանց ճակատամարտն էլ 26-ին էր, չէ՞, բանը ավարայրը։ Հետո գալիս է մայիսի 28-ը, էլի այդ հանրահավաքները 88 թվի, հետո գալիս է 90 թվականի, որ սովետական զորքերը մտել էին Երևան, էլի 26-27-ին այդ բախումները եղավ, մենք էլի հաղթող դուրս եկանք։ Հիմա գալիս է այսօր, այսինքն այդ մայիսյան այդ վերջի օրերը մեր ազգի մոտ ինչ-որ, չգիտեմ, դա ինչ-որ մի հզոր ուժ է, որը որ արդեն ու կարևոր է, որ մենք էլ լինենք դրան արժանի ու դրան նայենք որպես այդպիսի մի գաղափար, ոչ միայն որպես ուղղակի օր, որը որ մենք արդեն ասացինք։ Ես վերջ։ Ես էլ ավելացնելու բան չունեմ, ինչ էլ ասեցի, դա շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, ստացվեց sense համ իրար տեսանք, համ զրուցեցինք այս թեմայով, համ մի քիչ sense ոնց որ լեկցիայի նման, չնայած լիքը վստահ եմ, որ լիքը դիտորներ ունենք, ովքեր ավելի կոմպետենտ են այս թեմայով խոսալ, ուղղակի ճիշտ գտանք բարձրաձայնել, այսօրվա մասին խոսել, գոնե 10 հոգի, եթե դիտորներից հետաքրքրվի, մտնի, ասենք Google-ի մակարդակով այդ թեմայից հետաքրքրվի, ես համարում եմ, որ շատ օգտակար գործ ենք արել։ Ու ամեն դեպքում շարունակում ենք մենք մեր կայքերում անընդհատ այս թեմաներով գրել, հոդվածներ տպել, Դավիթն գրում հոդվածներ, մեր մոտ այդ հոդվածները դուրս են գալիս եւ ընդհանրապես փորձում ենք տարին ոչ միայն ամսի մայիսի 28-ին հիշել ու ոչ միայն մայիսի 28-ին մնացած բոլոր կարևոր իրադարձությունների մասին փորձում ենք ընդհանրապես լայն հանրությանը ծանոթացնել եւ հայերեն լեզվով եւ ռուսախոս մեր լսարանին։ Այսքանը, շնորհակալություն Դավիթ, շնորհակալություն բոլոր ընկերներին, ովքեր ժամանակ տրամադրեցին, համարյա 2 ժամ լսեցին մեզ։ Ինչքան ենք խոսել, կնայենք։ Դե ուրեմն շնորհավոր, էդ էի ուզում վերջացնելով ասել, եւս մեկ անգամ շնորհավոր բոլորիս մայիսի 28-ը լինենք միասնական ամենակարևոր հարցերում, որպեսզի ստիպված չլինենք միասնական լինել օրհասական պահերին։ Այդպես, կարծում եմ, որ միասնական լինենք կարևոր հարցերում, կխուսափենք շատ փորձանքներից։ Դա իմ կարծիքն է ու լավ կլինի մենք մի քիչ մտածենք դրա մասին։ Այդպես։ Շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորին։ Լավ օր, այսինքն արդեն լավ երեկո բոլորին։ Լավ մնացեք, մինչ հանդիպում։